Բարելույս սիրելի հեռուստադիտող։ Բարելույս սիրելի հեռուստադիտող, այսօր ամեն ինչ ուրախացնում է առավոտվանից արևը, եղանակը, ֆուտբոլիստները երեկոյան գիշերը ուրախացրեցին, ծանրամարտիկները մինչև այդ ուրախացրեցին, տխրելու ոչ մի թեմա չունենք։ Այո, ուրախանալու շատ առիթներ ունենք այսօր, եւ այսօր ապրիլի 12-ն է օրը ուրբաթ, ու շատ տարիներ առաջ այսօր էլի ուրախանալու շատ մի կարևոր առիթ է եղել, ինչպես գիտենք։ 61 թվականին, այո, Յուրի Գագարինը առաջինն էր, որ գնաց տիեզերք, գնաց եւ վերադարձավ։ Եվ այդ իսկ պատճառով այսօր նշվում է նաև տիեզերագնացության օրը, բոլորս ուրախանում ենք եւ ասում ենք, այո, դա մենք էինք առաջինը, բայց դա մենք չենք, Յուրի Գագարինն էր։ Յուրի Գագարինն էր, բայց դե Հայաստանն էլ էր օգնե, համոզված եմ դրանում, որ մի քանի ինչ որ բան այդ տիեզերագնացին արել են նաև հայերը։ Ահա, օգնել են, այո, շատ լավ օգնել են բոլորը։ Ոգամսագրին տված հարցազրույցում մեր հերենակցուհի Քիմ Քարթաշյանն ասել է, որ որոշել է իրավաբանություն ուսումնասիրել ու փաստաբան դառնալ։ Երբեք ուշ չի սովորել Քիմ։ Երբեք ուշ չի, 38-ամյա, ուզում եմ ասել երկչուհին, 38-ամյա աստղն արդեն պրակտիկայի անցել Սան Ֆրանցիսկոյում աշխատող իրավաբանական ընկերություններից մեկում եւ շաբաթական 18 ժամ պարապում է երկու գործող փաստաբանների հետ։ Չնայած Քիմը շունի բարձրագույն կրթություն տվյալ ոլորտում, սակայն Ամերիկայի Միացյալ Նահանգների օրենքը թույլ է տալիս ցանկացած քաղաքացու, ով ունի այդ ցանկությունը եւ ունի հնարավորություն նաեւ պրակտիկ իրավաբանի կամ էլ դատավորի մոտ սովորելու, պատրաստվել եւ հանձնել քննություն։ Իսկ առհասարակ բարձրագույն կրթություն ունի Քիմը։ Կարծում եմ, որ ունի, բայց երեւի չի բան ավարտել։ Այո, լեզվը հայտնի հավասարներից որևէ մեկը չի իհարկե ոչ։ Նա ամբրանը արդեն 3 ամսից կհանձնի առաջին քննությունը, դրանից հետո հնարավորություն կունենա եւս 3 տարի պարապել հետո հանձնել հիմնական այսպես կարևոր լիցենզիա ստանալու քննությունը։ Եվ միգուցե օրերից մի օր ինձ կօգնի, օրինակ։ Եվ միգուցե օրերից մի օր նա միջազգային դատարանում պաշտպանի Հայաստանը, մի ոպե, Հայաստանի իրավունքները։ Հայաստանի իրավունքները, բայց Գագայի այդ գդքան բարձր։ Կհիշեմ, կասեմ։ Լավ։ Ես ուրիշ բան եմ մտածում։ Հա, մի դեպ հիշեցի, որ Քիմ Քարդեշյանի հայրն էր իրավաբան։ Ինչպես։ Քիմ Քարդեշյանի հայրը իրավաբան ըստ երևի մանկուց շատ է սիրել։ Ուղղակի ուզում եմ հասկանամ, ինչքան աշխատավարձ պետք է Քիմին տան, ու պատկերացնում ես, ինչքան թանկ իրավաբան։ Որպեսզի նա, այո, փոխի մի ոլորտը, մի որպեսզի իմաստ ունենա ոլորտները փոխելու։ Սերտյանելու տեղը որ գա եւ ձեզ պաշտպանի։ Դե ինձ նրան ցանկանանք հաջողություն ուսման ծառավ Քիմին եւ անցնենք առաջ, տեղափոխվենք Մեծ Բրիտանիա։ Արքան Հարին եւ Մեգան Մարկլը չեն ծրագրում միանգամից հայտարարել իրենց երեխայի ծննդյան մասին։ The Sun պարբերականը գրում է, որ հայտարարության մեջ նշվում է, որ Սասեքսի դուքսն ու դքսուհին շնորհակալ են հանրությանը ցուցադրած ջերմ վերաբերմունքի ու հետաքրքրության համար, սակայն արքայական ընտանիքը անձնական որոշում է կայացրել իրենց երեխայի ծնունդը հեռու պահել հանրության աչքից ու անմիջապես չհրապարակել երեխայի ծննդյան լուրը եւ իհարկե բովանդակային նկարները։ Ես համոզված եմ, որ այդ բովանդակային նկարները արդեն վաճառված են, շատ թանկնով ինչ որ մի ամսագրի։ Բալիկը դեռ չի ծնվել։ Բալիկը չի ծնվել, այո, իրավունքը վաճառված է, եւ ես լսել եմ նաեւ, որ նրանք կարծես թե հրաժարվել են ծննդատուն գնալուց եւ այո, մի քանի օր առաջ էլ հայտնի է դարձել հենց դրա մասին, որ Մարկլը հրաժարվել է արքայական ընտանիքի բժիշկների ծառայություններից պատճառաբանելով, որ չի ցանկանում, որ իր երեխան լույս աշխարհ գա կոստյումներով տղամարդկանց օգնությամբ։ Չեմ կարողանում հասկանալ ինչ կապ ունեն կոստյումներն այս ամենի հետ, ամեն դեպքում։ Իսկ ով է ընդունելուց։ Մեգանն արդեն հասցրել է իր ծննդաբերության համար սեփական թիմ հավաքել, որը գլխավորում է Կիմ բժիշկ, երևի դրան այդպես ավելի հարմարավետ է։ Ֆեմինիզմը կարծես թե հաղթում է ամենտեղ։ Արքայական ընտանիքի բժիշկները Ալան Ֆարթինգը եւ Գայ Թորփը Բիստոնը, որոնք ոլորտի լավագույն մասնագետներն են համարվում, վերահսկել են 3 արքայազների ծնունդները, բայց հնարավորություն չունեն մասնակցելու Հարի եւ Մեգանի առաջնեկի ծննդյան։ Նոր հարց, նոր օրենքներ, այդպես, այո, այդպես է անգամ Անգլիայում։ Հատկապես Անգլիայում, ամեն ինչ սկսում է Անգլիայից։ Հիշեցնենք, որ 37-ամյա Մեգանը գտնվում է հղիության վերջին ամսում եւ մոտակա շաբաթների ընթացքում լույս աշխարհ կգա նրանց առաջնեկը, նրանց փոքրիկը եւ ողջ աշխարհը դրան է սպասում։ Երկու օր առաջ անգամ ասում էինք, որ բուքմեյքերական ընկերությունները հայտարարել են, որ ամենամեծ հետաքրքրությունն է եւ շխաղադրույքներն են կատարվել 9 միլիոն դոլարի չափով, այսինքն այդքան հետաքրքիր է մարդկանց, իսկ Մեգանը ասում է, ոչ, չեմ ասի։ Արքայազն, արքայազնի որդի, արքայազնի թորնիկ։ Արքայազնի թորնիկ, այո։ Ինչ ասում ես, իր պապիկն էլ արքայազն։ Դե ինչ սիրելի հեռուստադիտող, առաջարկում ենք այս պահին լսել երաժշտություն եւ հետո վերադառնալու շարունակել ուրախ տրամադրությամբ կանալ հենց այս պահին ծնվում է։ Գուցե, գուցե։
Հետաքրքիր զուգադիպություն, հեշտակ Ռոբի Վիլյամսը ներկա է շարքայազն Հարրիի և Մեգան Մերկելի հարսանիքին և մի քանի երգ նվիրել է նրանց։ Եվ այսօր դրել ենք հատուկ նրա տեսահոլովակը, առաջիներից կլինի, որ կշնորհավորի նրանց առաջնեկի ծննդյան կապակցությամբ։ Հուսանք է տեսահոլովակով, ինչ-որ այսպես մի հետաքրքիր ստեղծագործական շնորհավորանք տա կլինի, որ մենք էլ առիթից օգտվենք, էլ է։ Իսկ մենք անցնենք առաջ սիրելի հեռուստադիտող ու պատտվենք աշխարհով մեկ։ Ռուսաստանի Կրասնոդարի երկրյա մասում կայացել է ամենամյա մտավոր թվաբանություն մարզային օլիմպիադան, որտեղ իր տարիքայիների խմբում հաղթող է ճանաչվել Արմինե Ամիրխանյանը։ Շնորհավորում ենք Արմինեին։ Իննամյա Արմինեն հասցրել է զարմացնել բոլորին իր արագ հաշվելու կարողությամբ։ Նա կարողանում է միաժամանակ և արտասանել, և հաշվել։ То покровли обветшалой вдруг соломой зашумит, то как путник запоздалый к нам в окошко застучит. Այսինքն միանգամից համարտասանում է, և հաշվում է, իդեպ հաշվիչից էլ արագ է հաշվում, ոչ թե պարզապես հաշվում է, հիմա տեսնում ենք մենք բոլորս։ Մարդկա ուղակի չի կարում արտասանի կամ ուղակի հաշվի կամ գրի, իսկ նա անում է երեքը միասին և բավական արագ։ Փոքրիկ Նապոլեոնն է։ Արմինեի ծնողները նշում են, որ երեխան ֆենոմենալ հիշողություն ունի, իսկ դպրոցական օրագիժն իր հետ վերցնում է զուտ ուսուցիչներին չնեղացնելու համար, որովհետև տնային աշխատանքները անկախ դրանից էլ լրացնելու կարիք ունի, որ տվանգիր հիշում է։ Ամեն ինչ հիշում է։ Այո, կհիշի և շատ արագ։ Հիշեցնենք, որ մեր փոքրիկ հայրենակցուհին նաև համառ ռուսաստանյան օլիմպիադայի հաղթող է և կարող է արդեն մասնակցել միջազգային օլիմպիադային։ Նրան ցանկանում ենք հաջողություն և առհասարակ բոլոր փոքրիկներին հրաշալի է, երբ երեխաները ունեն ունակություններ, դրանք զարգացնելու հնարավորություններ և կարողանում են ողջ աշխարհին ներկայացնել իրենք իրենց, սա շատ կարևոր է։ Ուրա, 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 կեցեն մեր մանուկները։ Այո, հաջողություն բոլոր բոլորին, հիմա անցնենք առաջ։ BBC-ին հրապարակել է մարդու ձանձրալի և ծեր համարվելու տարիքի մասին հետազոտությունը։ Մասնագետները կարծում են, որ դա 35-ամյա հասակն է, երբ մարդ ակամայից հրաժեշտ է տալիս երիտասարդությանը։ Ես արդեն մոռացել եմ։ Թե ինչ է դա, չէ։ Երբ էր դա, այո։ Ոչ, ոչ։ Կանանց մոտ այդ տարիքում վրա է հասնում ձանձրույթի գագաթնակետը տղամարդկանց մոտ միայնության։ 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 Անկամ եթե տղամարդ եմ միայնակ չէ, այո, միև նույնը, կրիզի սրեդնիվը ոզրստը։ Մի շարգ երկրներում անցկացված հարցումը ցույց է տվել, որ հենց 35 տարեկանում է սխալ ընտրված մասնագիտությունն ու դրա հետ կապված աշխատանքը սկսում անտանելի դառնալ։ Մասնավորապես Մեծ Բրիտանիայում 35 և ավելի տարիքի յուրաքանչյուր 6-րդ աշխատող դժգոհ է իր աշխատանքից և դրանից ելնող ամեն ինչից։ Այո, և սկսում են նեղվել, դրանից դեպրեսիաներ, դեպրեսիաներ, խնդիրներ, իհարկե հետևանքները լավը չեն։ Ավելի երիտասարդների շրջանում նույն բանը հանդիպում է 50% ով ավելի քիչի արկենտը ամեն երրորդը, միևնույն է դժգոհներ կան, ինչպես հասկանում ենք։ Իսկ ամենայում այդ խնդիրն առավել արդիական է կանանց շրջանում, քանի որ մինչև 30-ը մեծամասնությունը կենտրոնանում է աշխատանքի վրա ու հետաձգում երեխա ունենալը, 35-ից հետո էլ սկսում է զղջալ կայացրած որոշման համար։ Այնուամենայնիվ վիճակագրությունը փաստում է, որ ազատությունների երկրում երեխայի պլանավորումը հետաձգելու որոշմամբ անցկացրած ամեն որոշում ընդունած ամեն մի կին յուրաքանչյուր տարի 9%-ով ավել աշխատավարձ է ստանում։ Իսկ այն շահագրգռում են կնոջը բալիկ չունենալ վաղ տարիքում։ Վատ է իրական։ Շատ վատ է։ Այո։ Եվ անգամ իսկապես սա այսպես շատ գլոբալ խնդիր է, մի կողմից սխալ է երևի, որ մարդիկ շատ երիտասարդ ժամանակ են ամուսնանում և ընտանիք են կազմում, հետո նոր սկսում են մտածել աշխատանքի և այլն և այլն, բայց մյուս կողմից է սխալ է նաև, որ մարդիկ ընդունում են աշխատանքի և կարիերայի հետևից, մենք էլ տեսնում են, որ արդեն 40 տարեկան են, 35 տարեկան են, իսկ երեխաներ դեռ չունեն։ Այո, լավագույն բանը երևի թե ներդաշնակության մեջ է, պիտի յուրաքանչյուրը հասցնես ժամանակին և զուգահեռ, դա արդեն բաղկություն հնարավոր է։ Սիրես, ունենաս զույգ, սիրես, սիրված լինես, որպեսզի և աշխատանքը հաճելի լինի և բալիկին միայնակ չմեծացնես։ Աշխարհի ամենահայտնի աշխատամոլները շարունակում են մնալ մեր սիրելի ճապոնացիները։ Դա նրանց մոտ կարծես թե… Շատ լավ է ստացվում։ Այո, այո։ Ես գիտեմ, որ օրինակ նրանք, որ արձակուրդ են գնում օֆիցիալ, օրինակ երկու շաբաթ արձակուրդ ունեն, երեք օր շուտ են վերադառնում և գնում են աշխատանքի և չեն կարում չաշխատել։
հիանում եմ նրանցով, ցանկացած գործատու երևի թե երջանիկ կլինի։ Աշխատանքով ծանրաբեռնված լինելը շատ ճապոնացիների զրկում է երիտասարդ տարիներին լիարժեք ընտանիք ստեղծելու հնարավորությունից, ինչն իր հերթին հանգեցնում է երկրում ծնելիության նվազման և ժողովրդագրական ճգնաժամի։ Այո, ամենաարագ ծերացող ազգերից մեկն են ճապոնացիները, և նրանց կյանքի երկարությունը աշխարհում ամենաբարձրն է, և առհասարակ այդ իսկ պատճառով Ճապոնիայում ծերացող երկիրը ամեն երկրորդը ստանում է արդեն թոշակ։ Օհո, ամեն երկրորդը ստանում է թոշակ։ Դե ինչ, հանգիստ թողնենք բոլոր ճապոնացիներին ու բոլոր աշխատամոլներին, հուսանք, որ դուք սիրում եք ձեր աշխատանքը, սիրելի հեռուստադիտող, կամ փորձում եք այս պահին գտնել այն աշխատանքը, որը կսիրեք և կանեք մեծ նվիրումով, իսկ մեզ մոտ այս պահին գովազդ է, ինչին նվիրվում եմ ես ողջեությամբ։ Գովազդ։ Ավարտեց գովազդը ինչ-որ ինչպես միջին տարիքի կրիզիս է։ Ուշ թե շուտ ավարտվում է, իսկ գիտությունը հավերժ է, ինչպես գիտենք, զարգանում է վարքյան առ վարքյան, խոսեն գիտության մասին։ Աշխարհի գիտական հնագույն թանգարաններից մեկը գտնվում է Լոնդոնում, էլի Մեծ Բրիտանիայից շատ հեռու չենք գնում։ Այն գործում է 1857 թվականից, թանգարանի 53 ցուցասրահներում ներկայացված են ծովագնացության, էլեկտրականության, գյուղատնտեսության, ճարտարապետության, ինչպես նաև ֆիզիկայի, քիմիայի և աստղագիտության ոլորտների 40,000 ցուցանմուշներ, 40,000 տեսնես, քանի շաբաթ է պետք, որ ամեն ինչը ահռելի մեծ թիվ է, այո։ Դրանց մեծամասնությունը շարժվում է, պտտվում է և ձայներ արձակում, իսկ թե կարելի է ձեր տալ, կարելի է դիպչել, կարելի է ուսումնասիրել, կարելի է մասը դառնել այդ ամենի, ոչ միայն պարզապես այցելել թանգարան, ինտերակտիվ է ամեն բան։ Իսկ թե որոնք են աշխարհի ամենաուշագրավ աստղադիտարանները, կփորձենք հասկանալ մոլորակի շուրջ էջի օգնությամբ։ Դե գնացինք։ Երկնային մարմիններն ու առեղծվածային երևույթները բացահայտող գիտական կայաններ, տիեզերագիտության խոշորագույն հիմնարկների, աստղադիտարանների մասին։ Հաջորդ թիվ։ Որպես կանոն, ոչ ոք չի լքում ամերիկյան Լոս Անջելես քաղաքը առանց հայտնվելու հրեշտակների քաղաքի Գրիֆիթի աստղադիտարանում։ Գրիֆիթի այգու տարածքը, ուր և տեղակայված է աստղադիտական կառույցը, 1896 թվականին Լոս Անջելեսին է նվիրել Ջենկինս Գրիֆիթը, ապա մեծ գումար նվիրաբերել աստղադիտարանի շինարարության համար։ 1933 թվականին դրվեց առաջին հիմնաքարը, իսկ երկու տարի անց կայացավ աստղադիտարանի ու նրան կից ցուցասրահների բացման առողակարգը։ Հատկապես հետաքրքրական է Սամուել Օշինի անվան աստղացուցարանը, որտեղ էլ խուճապի մատնված հանրության համար անհրաժեշտության դեպքում հերկվում է աշխարհի վերջի մասին առասպելը, իսկ ՆԱՍԱ-ի մասնագետները բացատրում են, թե ինչու չպետք է հավատալ Արմագեդոնի մասին լուրերին։ Գրիֆիթ աստղադիտարանը մշտապես գրավում է իր գիտահետազոտական ցուցադրություններով, հետաքրքիր ու ճանաչողական ցուցահանդեսներով, որոնց ներկա են լինում հայտնի դեմքեր, առաջատար մասնագետներ, հյուրեր ու քաղաքաբնակներ։ Հոլիվուդ լեռան վրա տեղակայված հեղինակավոր աստղադիտարանի բարձունքում կարելի է հիանալ ոչ միայն հրեշտակային երկնքով, այլև ողջ քաղաքի համայնապատկերով։ Տեղափոխվենք Հավայան կղզիներ։ Մաունա Կեա հրաբխային լեռան գագաթին է տեղակայված ժամանակակից աշխարհի ամենամեծ աստղադիտակը, որը դեռ կառուցման փուլում է։ Ծովի մակարդակի 4200 մետր բարձրության վրա տեղակայված Մաունա Կեա աստղադիտարանն ամենահեղինակավորներից է աշխարհում։ Նրա գործունեության պատմությունը սկիզբ է առնում 1967 թվականից։ Ներկայումս ընդլայնված աստղադիտարանը զբաղեցնում է 212 հեկտար տարածք։ Հավայան համալսարանի ենթակայության ներքո գտնվող Մաունա Կեայի գերաստղադիտակը գտնվում է կառուցման փուլում, որը նախատեսվում է ավարտել 2020 թվականին։ Նախագիծն արժեցել է 1 միլիարդ դոլար և ֆինանսավորվել ԱՄՆ-ի, Կանադայի, Ճապոնիայի, Չինաստանի և Հնդկաստանի կողմից։
Ենթադրվում է, որ գերաստղադիտակը գիտնականներին կօգնի դիտարկել այն օբյեկտները, որոնք գտնվում են երկիր մոլորակից 13 միլիարդ լուսային տարի հեռավորության վրա։ Աշխարհի ամենախոշոր ռադիոաստղադիտակի հեղինակներն ու սեփականատերերը չինացիներն են։ Fast ռադիոաստղադիտակը շահագործման է հանձնվել 2016 թվականին։ 5 տարվա ընթացքում կառուցված Fast աստղադիտակի շինարարության ընթացքում մասնագետները բախվել են բազմաթիվ խնդիրների։ Իշխանությունները նույնիսկ ստիպված են եղել վերաբնակեցնել ավելի քան 9000 մարդու։ 30 ֆուտբոլի դաշտի մակերեսով եւ 180 միլիոն դոլար արժողությամբ Fast աստղադիտակը տեղակայված է երկրի հարավում՝ Գուիչժու նահանգում։ Երհզոր ռադիոաստղադիտակի օգնությամբ մասնագետները կարողանում են դիտարկումներ կատարել մինչև 11 միլիարդ լուսային տարի հեռավորության վրա գտնվող տիեզերական օբյեկտների մասին։ Fast-ի օգնությամբ կարողանալու են ներթափանցել նաև տիեզերքի խորքերը եւ ընդլայնել այլ մոլորակներում կյանքի որոնման հնարավորությունները։ Չինաստանը նախատեսում է 2036 թվականին մարդ ուղարկել լուսին եւ կառուցել տիեզերական կայան, որի ստեղծման ուղղությամբ աշխատանքներն արդեն իսկ սկսվել են։ Ոլորտի խոշորագույն գիտահետազոտական համալիրներից մեկն աշխարհում, որին անդամակցում են 15 եվրոպական պետություն և Բրազիլիան, Եվրոպական հարավային աստղադիտարան։ Աստղագիտական կազմակերպությունը հիմնադրվել է 1962 թվականին, որպեսզի եվրոպացի աստղագետներին հասու լինի հարավային երկինք իր գաղտնիքներով։ Երկինքը վերահսկում են տեխնիկապես գերզարգացած աստղադիտակները։ 15 եվրոպական երկրների կոալիցիային պատկանող Եվրոպական հարավային աստղադիտարանի ենթակայության տակ են գտնվում ևս 4 խոշոր աստղադիտարաններ։ Հարավային աստղադիտարանի գլխավոր գրասենյակը գտնվում է գերմանական Մյունխենի արվարձանում։ Եվրոպական հարավային աստղադիտարանին պատկանող Ալմա աստղադիտարանի բացման արարողությունը տեղի ունեցել 2013 թվականին։ Չիլիի Ատակամա անապատում ծովի մակերևույթից մոտ 5000 մետր բարձրության վրա տեղակայված Ալմա աստղադիտարանում հաշվում է 66 ռադիոալեհավակ։ Ալեհավակների աշխատանքի համակարգման համար կայանում տեղադրված է սուպերհամակարգիչ, որը կարող է 1 վայրկյանում կատարել 17 քվադրիլիոն գործողություն։ Բացի այդ, հենց Ալմայում է գտնվում աշխարհի ժամանակակից ամենամեծ հեռադիտակը, որի հայելին կարողանում է դիտարկել 4 անգամ ավելի մեծ տարածություն։ Ալմա խոշորագույն միջազգային աստղաֆիզիկական նախագիծն ամենախոշորն ու ամենաթանկն է համարվում ամբողջ աշխարհում։ Արժացել է 1.5 միլիարդ դոլար։ Այն ֆինանսավորվում է Եվրամիության, ԱՄՆ-ի, Կանադայի, Ճապոնիայի և Թայվանի կողմից։ Ահա այսպիսի տիեզերքը բացահայտող կայաններ։ Դիտելով այս ամենը մտածեցի, մտքովս անցավ, որ կանցնեն տասնյակ հազարավոր տարիներ եւ հնեաբանները հետագայում, որ այս ամենը գտնեն, կմտածեն, որ սրանք տաճարներ են իրականում։ Հնարավոր է, կարող է եւ այդպես լինել։ Իսկ մենք անցնում ենք առաջ եւ երբ չգիտես թե ինչ անել, հիշում ես ընկերներիդ։ Մեր հաղորդման հովանավորն է Էկզոտարիում Զուլանդիան, որտեղ կարող եք տեսնել ամենափոքր կապիկներից մինչեւ աֆրիկյան հսկա կրիաներ, ավստրալական կենգուրուներ, ինչպես նաեւ կոկորտիլոս, քամելեոն, օվկիանոսային ձկներ ու մի շարք այլ էկզոտիկ կենդանիներ։ Էկզոտարիում Զուլանդիայում կարելի է լսել խոսող թութակներին, երեխաներն էլ հնարավորություն կունենան անմիջական շփվել ձեռնասուն կենդանիների հետ։
Էգզոտարիում Զուլանդիան սիրով սպասում է մեծ և փոքր բոլոր կենդանասերներին։ Պապազյան 8 հասցեում Ռիո Մոլի տարածքում։ Հեռախոս 012-777-5555։ Մեր հաղորդման հովանավորն է նաև English House լեզվի կենտրոնը, որն անգլերենը յուրացնելու հիանալի հարթակ է։ Այստեղ սովորեցնում են ժամանակակից կրթական պահանջներին համապատասխան գրքերով և մեթոդներով։ English House-ը հայտարարում է երեխաների ընդունելություն հետևյալ խմբերում. 4-ից 6 տարեկաններ, 7-ից 10 տարեկաններ և 11-ից 14 տարեկաններ։ Շաբաթական 3 պարապմունք յուրաքանչյուրը 2 ժամ է։ Դասընթացը հագեցած է ինտերակտիվ խաղերով և զարգացնող վարժություններով, որոնք կապահովեն երեխաների անգլերեն բանավոր և գրավոր խոսքի զարգացումը։ English House, Տիգրան Մեծ 4, 4-րդ հարկ, հասցեն 090, հեռախոսներ 099-42-72-74 և 091-91-92-91։ Մեր հաղորդման գործընկերն է նաև Progress Print տպարանը, որն արդեն 10 տարի է մատուցում է տպագրական ծառայություններ։ Այստեղ կարող եք պատվիրել այցեքարտեր, պլաստիկ քարտեր, գնապիտակներ, արտաքին գովազդ, ամսագրեր, տոպրակներ և այն ամենն, ինչ անհրաժեշտ է ձեր բիզնեսի համար և ոչ միայն բիզնեսի։ Ի դեպ, այս տարվանից գործում է նաև Progress Wedding-ը, որը մատուցում է հարսանեկան ամենատարբեր ծառայություններ։ Progress Print-ի հասցեն է Թումանյան 8, հեռախոս 094-82-26-16։ Դե ինձ սիրելի հեռուստատիտող, արդեն վաղուց ժամանակն է, որպեսի հասկանանք, թե ինչ է մեզ սպասվելու այսօր երկնքից։ Այսինքն արև ըստ երևույթի, բայց այո, մանրամասնենք, փորձենք հասկանալ, թե ինչպեսին կլինի այդ արևը, այս հարցում մեզ կոգնի Մերին, բարի լույս Մերի։ Բարի լույս։ Արևի դեսպանը։ Այո, արևի դեսպանը մեր եթերում։ Ջերմ կլինի այսօր արևը, կջերմացնի մեզ։ Կարծում եմ կջերմացնի, որովհետև անկախ եղանակային կարճատև տեղումներից, եղանակը դեռ տաք է, արդեն տաք է։ Այո, արդեն տաք է, չնայած որ ասում ես դեռ մի քիչ վախենում ենք ամեն ինչ։ Արդեն ժամանակ է սկսել մերվել այն մտքի հետ, որ շուտով բողոքելու ենք տաքից։ Այո, արդեն սկսել ենք բողոքել։ Արդեն սկսել են շատերը։ Այո։ Դե ինչ լսում ենք քեզ առավել մանրամասն։ Շատ լավ։ Հանրապետության տարածքում եղանակն այսօր կպայմանավորվի թույլ արտահայտված ցածր ճնշման դաշտով։ Տեղ-տեղ սպասվում է կարճատև անձրև և ամպրով։ Քամին հարավարևմտյանը 3-ից 8 մետր վայրկյան արագության բոթի ջերմաստիճանն այսօր էապես չի փոխվի։ Արցախում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Ստեփանակերտում ցերեկը կլինի 17, գիշերը 9 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում նույնպես սպասվում է առանց տեղումների եղանակ։ Մեղրիում ցերեկը կլինի 25, գիշերը 12 աստիճան տաքություն, Կապանում ցերեկը կլինի 21, գիշերը 7 աստիճան տաքություն, իսկ Գորիսում ցերեկը սպասվում է 18, գիշերը 10 աստիճան տաքություն։ Վայոց Զորի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Ջերմուկում ցերեկը կլինի 11, գիշերը 1 աստիճան տաքություն, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը սպասվում է 19, գիշերը 7 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում տեղ-տեղ սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Մարտունիում ցերեկը սպասվում է 13, գիշերը 2 աստիճան տաքություն, Գավառում ցերեկը կլինի 12 աստիճան տաքություն, գիշերը 2, իսկ Սևանում ցերեկը սպասվում է 15, գիշերը 3 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում, հատկապես լեռնային շրջաններում, սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Հրազդան քաղաքում ցերեկը կլինի 14, գիշերը 3 աստիճան տաքություն, Աբովյան քաղաքում ցերեկը սպասվում է 18, գիշերը 8 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Արարատի մարզում Արարատ քաղաքում ցերեկը սպասվում է 22, գիշերը 8 աստիճան տաքություն, իսկ Արտաշատ քաղաքում ցերեկը կլինի 21, գիշերը 9 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում ցերեկը կլինի 19, գիշերը 8 աստիճան տաքություն, իսկ Վաղաշապատ քաղաքում ցերեկը սպասվում է 20, գիշերը 9 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում լեռնային շրջաներում տեղ-տեղ հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ։ Աշտարակ քաղաքում ցերեկը կլինի 19, գիշերը 7 աստիճան տաքություն, Ապարանում ցերեկը սպասվում է 10, գիշերը 3 աստիճան տաքություն։ Տավուշի մարզում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, Իջևանում ցերեկը կլինի 19, գիշերը 10 աստիճան տաքություն, իսկ Դիլիջանում ցերեկը սպասվում է 18, գիշերը 5 աստիճան տաքություն։ Լոռու մարզում նույնպես սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Վանաձոր քաղաքում ցերեկը կգրանցվի 17, գիշերը 4 աստիճան տաքություն, Տաշիրում ցերեկը կլինի 17, գիշերը 3 աստիճան տաքություն։ Շիրակի մարզում նույնպես սպասվում է կարճատև անձրև։ Գյումրիում ցերեկը կլինի 15, գիշերը 1 աստիճան տաքություն, իսկ Աշոտ քաղաքում ցերեկը կլինի 9 աստիճան տաքություն, գիշերը 0։ Այժմ անդրադառնանք մայրաքաղաքին։
Սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հարավարևմտյանը 3-5 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 667 մմ սնդիկի սյուն։ Օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 50%։ Օդի ջերմաստիճանը կենտրոնում և Շենգավիթում ցերեկը սպասվում է 20, գիշերը 7 աստիճան տաքություն, իսկ Ավանում ցերեկը կլինի 18, գիշերը 8 աստիճան տաքություն։ Այսպիսի տաք եղանակ է այսօր մեզ սպասվում։ Անի Գոր, շնորհակալությունների, այն որ Աշոտքում 0 է, գիշերը դա արդեն հայտնվում է։ Արդեն Աշոտքի ժողովուրդը կարծես թե վերջ, արդեն հանգի շնչել։ Շնչում են հանգիստ և նրանք և մենք։ Քեզ հաճելի աշխատանքային հանգստյան օրեր ենք մաղթում, աշխատանքային հանգստյան օրեր։ Այո, մենք որտեղ հանգստյան օրերի ընթացքում է կարելի ինքնազարգացումով զբաղվել։ Խոստանում ենք նաև երկրաշարտի տեսնել։ Իսկ մենք անցնենք առաջ և Մեծ Բրիտանիայից շատ հեռու չենք գնում։ Այսօր կարծես թե Մեծ Բրիտանիայի Մեծ Բրիտանիան է հովանավորում մեր եթերում այսօր։ Մեծ Բրիտանիայի բանտերում մարդկանց պահել է տարեկան արժե 45,000 ֆունտ, դա 1.5 անգամ գերազանցում է բարձրագույն կրթության վճարը այդ երկրի։ Հիանալի է։ Իսկ Աֆղանստանի Հիլմենդ նահանգի հանցագործությունների 90%-ը կատարում են ոչ այլոք, քան ոստիկանները։ Սա հիանալի չի։ Սա բացարձակյալարի չի։ Տեսահսկող համակարգերը ժամանակակից կյանքում ավելի շատ դաստիարակչական, քան թե հետևող բնույթ են գրում։ Դրանց օգնությամբ պարզվել է, որ մարդիկ դրսևորում են իրենց լավագույն հատկությունները, երբ մտածում են, թե իրենց հետևում են։ Ընդ որում հետևելու խապկանք, այսինքն երբ ասում ենք տեսախցիկի արկա, տեսախցիկ կա, բայց իրական այն չի նկարահանում, նույնպես արդյունավետ է ազդում, ոչ միշտ են մարդիկ մտածում, որ իրենց չեն նկարանում և արդյունքում շատ լավն են դառնում։ Սեփական հնարավորություններին ավելի լավ ծանոթանալու համար հոգեբանները խորհուրդ են տալիս 3 տարին 1 անգամ փոխել հարմարավետ դարձած միջավայրը, աշխատանքը, այսինքն ոչ թե փորձել այն, ինչ նախկինում չափազանց բարդ էր ձեզ թվում, այսինքն 3 տարին մեկ փոխեք մասնագիտություն, այդպես ստացվում։ Բայց դժվար է իրականում այդպես երևի։ Դժվար է և ինձ թվում է հեռանկարային չէ, երևի թե հոգեբանները նկատի են ունեցել, բարդացրեք ձեր աշխատանքը, ոչ թե փոխեք այն, այլ ևս մի գործառույթ վերցրեք ձեզ վրա։ Ամենաբարդ երևույթներից մեկի տիեզերքի բացահայտման մասին ենք ուզում այս պահին խոսել, բայց մեզնից ավելի լավ դա կանան մեր գործընկերները տեսանյութի շնորհիվ։ Հիշեցնենք, որ այսօր ինչ օր է? Տիեզերագնացության օրն է այսօր։ Գնացինք։ Ֆիզիկա, քիմիա, մաթեմատիկա, աստղագիտություն։ Դպրոցում հիմնական այս առարկաները սովորելու դեպքում տիեզերքում հայտնվելու ձեր շանսերը համեմատաբար ավելանում են։ Ու մինչ մեր մոլորակում բնակչությունը շարունակում է զարգանալ, դրա զուգահեռ մոլորակի հակառակ կողմում բացահայտվում են նոր մոլորակներ, նոր արևներ, նոր գալակտիկաներ։ Ինչքան գիտությունը զարգանում է, այնքան երկիր մոլորակի սահմանները լքելու և տիեզերքում ազատ ճանապարհորդելու տեսլականը դառնում է հավանական։ ՆԱՍԱ-ի տվյալներով New Horizons տիեզերական սարքը ռեկորդ է սահմանել մոտենալով Կոյպերի գոտնում գտնվող Ultima Thule աստերոիդին, որը գտնվում է երկրից 6.5 միլիարդ կիլոմետր հեռավորության վրա։ Ավելի ուշ պարզ է դարձել, որ ռեկորդակիր տիեզերական սարքը մոտեցել է աստերոիդին մոտ 3500 կիլոմետր հեռավորության վրա։ Զոնդը թռչում է վայրկյանում 16 կիլոմետր արագությամբ։ Եվ եթե ամեն բան բարեհաջող ավարտվի, ապա մեր ինֆորմացիոն ընկերը կլքի նաև արեգակնային համակարգի սահմանները։ New Horizons-ը ապագայի հեռանկարները փոխանցելու է մինչև 2026 թվականը։ Լուսինը դեղին, լուսինը կարմիր և միայն վերջերս հրապարակված բացառիկ լուսանկարի շնորհիվ հայտնի դարձավ լուսնի հակառակ կողմի գույնը։ Լուսանկարի համար մարդկությունը կրկին պարտական է ամենախելացի չինացիներին, քանի որ չինական Չայնը 4 սարքը տիեզերական հետազոտությունների պատմության մեջ առաջին անգամ փափուկ վայրեջք է կատարել լուսնի հակառակ կողմում։ Այդ անմարդաբնակ ու մութ աշխարհի առաջին լուսանկարն արդեն հասանելի է մարդկությանը։ The
Դեկտեմբերի 23-ին, երբ մոլորակի բնակիչների կեսից ավելին զբաղված էր Սուրբ Ծննդյան և Ամանորյա նախապատրաստություններով, երկրի նկատմամբ խիստ մոտ հեռավորության վրա իր սրընթաց, բայց վտանգավոր ճանապարհորդությունն է կատարում 2003 SD-220 աստերոիդը։ Երկրի ու աստերոիդի միջև հեռավորությունը դարձել է երբևէ ամենամոտ գրանցվածը։ Երկիրը ևս մեկ անգամ խուսափել է հզոր բախումից, իսկ 6 կիլոմետր երկարություն ունեցող օբյեկտն արդեն հեռուներում է և շարունակում է իր ճանապարհորդությունը։ Երկար տարիներ տարբեր արբանյակներ ուսումնասիրել են Մարս մոլորակի օդն ու մարդկանց համար բնակելի պայմանները։ Մարսը նաև անվանում են քույր մոլորակ, որը բնակչության համար կարող է դառնալ երկրորդ ապաստան։ Կորոնողական աշխատանքների արդյունքում Մարսի վրա արդեն հայտնաբերվել է կորոլյով խառնարանն ու դրա մեջ առկա սառցե լիճը։ Խառնարանի դրամագիծը 82 կիլոմետր է, լճի սառույցի հաստությունը մոտ 2 կիլոմետր։ Վերջին լավ նորությունների ցանկում տիեզերագնացների վերադարձն է։ 197-րդ տիեզերքում դեգերելուց հետո մոլորակներն ու մեր երկիրը ապակիների միջից տեսնելուց հետո միջազգային տիեզերական կայանի 57-րդ անձնակազմը բարեհաջող վերադարձել է տուն։ Մինչև տիեզերագնացները վայելում են վերադարձը դեպի տուն, պատկերում երևացող է Էլֆը միջազգային տիեզերական կայանի գիտական նշանակություն ունեցող փորձանմուշների սառնարանի իր հերթապահությունն է կատարում։ Շուշանա Սատրյան, Սնեժան Նաչալյան, Առավոտը Շանթում։ Դե ինչ հուսով ենք, որ ժորերից մի օր հայկական տիեզերագնացները նաև կգնան։ Երազելես երբևիցե դառնալ։ Ոչ։ Ես շատ հողեղեն մարդ եմ, ուզում եմ, որ ոտքերս կպնեն գետնին։ Բարի։ Այո, իսկ հիմա անցնենք առաջ եւ ամենաանհեթեթ մասնագիտության սպորտաձևերի մասին խոսենք։ Սպորտաձևերի։ Որոնցից մեկն է բուխարիների պայթեցումը։ Անհասկանալի։ Այն անցկացվում է ոչ թե որևէ տեղ, այլ հենց Անգլիայում։ Աննախադեպ ցուցանիշներից մեկը, որը գրանցել է սպորտաձևի պատմության մեջ, գրանցվել է մի բրիտանուհու կողմից, Win Uizerall-ը, ով կարողացել է գործարանային համալիրի տարածքում գտնվող 14 բուխարիներ պայթեցնել միաժամանակ, դարձել է ռեկորդակիր հերոս։ Ավելաբար կարոցեր իրականում։ Ինչ որ էս վերջերս բոլորը ինչ որ բաներ են քանդում ու պայթեցնում, այո, բայց դե ինչ, հուսանք մի օր էլ կկարոցեն։ Իսկ Մեծ Բրիտանիայում էլի կա մի հետաքրքիր մասնագիտություն, որը հենց Մեծ Բրիտանիայի մասին է, հերթ կանգնողի մասնագիտություն կա։ Կարծես թե 90-ականներին մենք էլ էինք արդեն դառնում Մեծ Բրիտանիա այս առումով։ Մենք հացի հերթերում էինք հերթ կանգնում, փոքրիկները իրար հետևից սպահում են հերթերը, մինչև մեծերը գալիս էին, այո, մինչև գալիս են եւ գնում էին հացի Բրիտանիա։ Հրաշալի է, մենք այլևս դրա կարիք չունենք, իսկ Բրիտանիայում կարծես թե ունեն։ Ի դեպ, այդ երկրում ծնողները ուսուցիչներից ավելի շատ են վախենում, քան երեխաները, որովհետև յուրաքանչյուր աշակերտի դասից փախչելու համար ծնողները կարող են կամ տուգանվել, կամ ձերբակալվել։ Ասեմ ավելին, Մեծ Բրիտանիայում 1982 թվականին են նոր օրենքով արգելել երեխաներին ծեծել դպրոցում։ Այնտեղ մինչև 82 թիվը ուսուցիչի իրավունք ուներ երեխային ծեծել, եթե նա օրինակ դասը չէր սովորել։ Ինչպես տեսնում եք, Տեր Թոթիկը Մեծ Բրիտանիայից ավելի ուշ է ձեռքը քաշել, քան Հայաստանից։ Այո, 80 մինչև 80 Հայաստանից որ ձեռքը քաշել, գնացել է Մեծ Բրիտանիա, հասկացա։ Իսկ այսօր ծանոթանալու ենք մի խումբ երեխաներին, սիրելի հերոսադիտող, որոնք երբեք չեն փախչում դասերից։ Նրանց ծնողները միայն հպարտության զգացում են ունենում։ Մեր հաջորդ տեսանյութի հերոսները միջազգային օլիմպիադայի հաղթողներ, աստղագետ երեխաներն են։ Գիտությունների հեռադիտակն ուղենք դեպի մեր հայրիս կողմ։ Գաղտնիք չէ, որ աստղագիտության ոլորտում մենք ունեցել ենք մեծ հաջողություններ, բայց այժմ հեռադիտակն ուղենք դեպի մեր օրեր։ Ծանոթացեք, Արտաշես Շահինյանի անվան ֆիզիկա-մաթեմատիկական հատուկ դպրոցի աշակերտներն են։ Մինչև մենք պարզապես հիանում ենք աստղազարդ երկնքով, նրանք նախ ստանում են տեսական գիտելիքներ, ապա վերցնում աստղադիտակն ու սկսում ուսումնասիրությունը։ Այս տարի Հունգարիայում աստղագիտության միջազգային օլիմպիադայում Հայաստանը ներկայացնում են նրանք՝ երկու Դավիթները՝ Քրիստինան, Կարենն ու Եվան։ Քրիստինայի համար սա առաջին փորձը չէ, նա արդեն հասցրել է մասնակցել այլ օլիմպիադաների ու վերադառնալ մրցանակներով։ Բավականին ուժեղ էր մրցակցությունը, հաջողություններ ունենք, մեդալներ կարող ենք վերցնել։ Երևի հետո ավելի լավ կգայնանք։
Կարեն էլ մի քիչ քչախոս է, բայց շատ մոտիվացված։ Նոր է միացել աստղագետների խմբին։ Շատ արագ փորձում է ստանալ անհրաժեշտ գիտելիքներն ու ընկերների հետ մասնակցել օլիմպիադային։ Դե փորձում ցույց է տալի, որ ամեն տարով մեր աստղագիտության թիմի հաջողությունները ավելի բարելավում են եւ մենք եթե նույն տեպով պարապենք համ ավելի ինտենսիվ պարապենք, ես թվում է, որ մենք ավելի մեծ հաջողությունների կարող ենք հասնել։ Արտերկրում ուսումը շարունակելու մեծ նպատակներով Դավիթը ապագայի մասին դժվարանում է խոսել, բայց աստղագիտությունն իրեն շատ է հետաքրքրում։ Այս գիծը մեր գալակտիկայի գիծն է։ Ձեր պատկերացեք, որ մենք գտնվում ենք ինչ-որ դիսկի մեջ եւ կողքից նայում ենք այդ դիսկը։ Ձեր մեր գալակտիկայի կենտրոնը գտնվում է մոտավորապես այս տեղամասում, այստեղ։ Աղեղնավորի համաստեղության մեջ։ Այս ամենապայծառ տիրույթը, որ տեսնում եք, դա մեր գալակտիկայի կենտրոնն է։ Օրական մի քանի ժամ նրանք տրամադրում են պարապմունքներին։ Ուսումնասիրություններ կատարելը բարդ է, բայց միաժամանակ հաճելի։ Մենք լուծում ենք խնդիրներ նախորդ տարիների օլիմպիադաներից, քննարկում ենք, նաև տեսական նյութեր ենք կարդում ու այդպես փորձում ենք ամեն տարի ավելի կատարելագործել խնդիրների լուծման մեջ, որպեսզի ավելի լավ արդյունք ցուցաբերենք օլիմպիադաներին։ Մակմակ քննարկումներ է լինում, եթե ինչ-որ խնդրի վերաբերյալ կարծիքները չեն համընկնում, մի քիչ այդպես քննարկում ենք, փորձում ենք բացատրել, հասկացնել մեր կարծիքը։ Օլիմպիադային լավ ներկայանալու համար ուսուցիչներ Վարդգես Մամրոյանն ու Բյուրականի աշխատադիտարանի աշխատակից Մարիա Տագյուլզադյանը անում են ամեն ինչ, իսկ մեր թիմը խոստանում է վերադառնալ նոր հաջողություններով։ Հուսով եմ այս անգամ կարժեն մեդալի։ Ուժերիս վրա բավականին վստահ եմ, պետք է որ ստացվի։ Դե ինչ, այսօր մեր դիտարկման սուբյեկտները համեստ խելացի եւ արդեն միջազգային օլիմպիադաներում հաղթած երիտասարդներ են, որոնց սպասում են նոր աստղագիտական բացահայտումներ ու նոր օլիմպիադաներ։ Հուսանք դրանք կլինեն էլ ավելի մեդալ առատ։ Հիանալի երեխաներ ունենք, որոնք որ տվե մեզ անցել են շուտվանից։ Եվ սա հաղթանակ է իրականում։ Անշուշտ։ Արդեն 3 տարի է, ինչ Հայաստանում անցկացվում է Technovation Challenge-ը, որը IT ոլորտի միջազգային մրցույթներից է։ Նպատակն է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում մասնագիտացող աղջիկների օգնությամբ, ոչ թե տղաների, այլ ես անգամ աղջիկների օգնությամբ, ստեղծել բջջային հավելված, որը կլուծի որևէ սոցիալական խնդիր։ Այս տարվա կապված կանանց հետ համոզվեցի։ Ոչ, այս դեպքում կապված ողջ աշխարհի մարդկության հետ։ Այս տարվա մրցույթի արդյունքների մասին այսօր խոսելու ենք մեր հյուրերի եւ մրցույթի մասնակիցների հետ։ Եվ այսպես մեր տաղավարում են Հայաստանի Պետական Մանկավարժական Համալսարանի Հենակետային Վարժարանի եւ 65 ավագ դպրոցի մաթեմատիկայի եւ ինֆորմատիկայի ուսուցչուհի Ռուզանա Նիկոյանը եւ 11-րդ դասարանցի Ներգայան Եղուշյանն ու Լուսինե Հարությունյանը, ովքեր հենց մասնակցում են այս մրցույթին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր անցած տոները շնորհավոր։ Շնորհակալություն։ Ոչինչ չի փոխվել, այլ կարծես դեռ մեկանցակի տպավորության տակ է։ Մի փոքր այս մրցույթի մասին խոսենք, հա, այս IT ոլորտում, որը կա 3 տարի արդեն կա Հայաստանում, նախ փորձենք հասկանալ մինչ այս մենք ինչ հաջողություններ ենք ունեցել ու արդեն գանք այս տարվա մրցույթին։ Որպես անդրադառնալ մահակիր ձևով ներկայացնեմ, մրցույթը Հայաստանում սկսվեց իրականացվել 17 թվականից կանաք եւ տեղեկատվական տեխնոլոգիաների հասարակական կազմակերպության ղեկավարի Նայնե Աբազյանի միջոցով Հայաստանը ընդգրկվեց։ Ինքը միջազգային մրցույթը իմ 3 տարի առաջվա տվյալներ մոտ 100 երկիր մասնակցում են տարբեր երկրներից։ Ամեն երկիր իր ներսում անցկացնում մրցույթը եւ երկրի հաղթող թիմը մասնակցում են եզրափակիչ փուլին ու եթե անցնում են Սան Ֆրանցիսկոյում կայանում է արդեն միջազգային եզրափակիչ մրցույթը, հա։ Մենք ունեցել ենք 17 թվականին Հայաստանից մասնակից եղել ու գնացել է, անցած տարի ունեցան հաղթող, բայց ոչ միջազգային բանով, մասշտաբով, միայն Հայաստանում։ Այս տարի ու փորձում ենք ակնկալում ենք, որ մենք կլինենք հաղթողները։ Թեմաները իջեցնում են վերևից, թե ընտրում են երկրները, մասնակիցները։ Ինչի շուրջ են աշխատում։ Ինչո՞ւն է, հա, այս մրցույթի կարևորությունը որն է։ Նախ որ աղջիկները միայն պետք, ինչպես նշեցիք, պետք է մասնակցեն, ինչու՞ որ ցույց։ Ինչի՞ ներված եմ այդ բան, բայց ես չեմ մասնակցել։ Չէ, ես չեմ, ես տղաներ կան որ ուզում էին։ Ինչո՞ւն է խնդիրը։ Ընթոնված բան կա, կարծատիպերը կտրում ենք, որ կա։ Որ միայն տղամարդկանց մենաշնորը չի IT ոլորտը, կան այդ նոր կարող են լավ ինովացիոն մտքեր ունենալ եւ փոխել աշխարհը։ Ո՞վ է այդ ապուշը որ կասկածում։
եւ պետք է իրենք որևէ սոցիալական խնդիր լուծեն, համայնքային, քաղաքային, հա, իրենց երկրի։ Եվ ո՞նց են այդ խնդիրը լուծում։ Ստեղծում են բջջային հավելված, որի միջոցով այդ խնդիրը լուծում են։ Խնդիրները իրենք աշակերտները պետք է ուսումնասիրեն, վերհանեն եւ փորձեն լուծումները գտնեն։ Դրա համար իրենք դասընթացներ են անցնում օնլայն տարբերակով, անգլենով, MIT կողմից մշակած։ Անի, այսօր գրիչ գցելու միջազգային օրենքը։ Մասաչուսեթի տեխնոլոգիական ինստիտուտի ծրագրավորների կողմից մշակած ծրագրերն են ուսումնասիրում։ Կրթական համակարգում մեր հանրակրթական դպրոցներում չեն անցնում, բիզնես պլան, մարքեթինգ, այդպիսի բաներ չկան։ Բայց այս մրցույթի շնորհիվ հնարավորություն է տալիս աղջիկներին ուսումնասիրել նաև այս բոլորը։ Լավ, աղջիկներին հարցնեմ, գիտե՞ք ինչ թեմա եք ընտրել եւ ինչու եք աշխատում եւ ինչու։ Եվ հեշտ է առանց տղաների։ Քանի որ ծրագիրը տալիս է սոցիալական խնդիրներ, որոնք որ մենք պետք է ընտրենք, մեր խումբը Gold Diggers-ը որոշեց, որ պետք է Հայաստան Ոսկե արծիվները Gold Diggers հաջողությամբ Diggers, հաջողությամբ փնտրողներ, այսինքն որոշեցինք, որ պետք է հիմնականում վերցնենք туриզմը Հայաստանում եւ զարգացնենք, ստեղծեցինք մի հավելված, որը հնարավորություն կտա զբոսաշրջիկներին եւ ոչ միայն տեսնել տեղեկություններ բերթերի մասին, կարդալ դրանց մասին, նկարները տեսնել, քարտեզո վայրերը ընտրել իրենց նախընտրած բերթը եւ կազմակերպել հագեցած արձակուրդ կամ էքսկուրսիա Հայաստանի տարածքում, քանի որ Հայաստանը հայտնի է իր եկեղեցիներով, սակայն մենք ունենք հրաշալի բերթեր ու ամրոցներ, որոնց մասին քչերն են տեղյակ ու քչերն են այցելել։ Շնորհակալություն աղջիկներին։ Ո՞վ է ձեզ օգնել այս ճանապարհին, քչերն են տեսել, քչերն են այցելել, նշանակում է նաեւ կարիք կա նաև մասնագետների, ովքեր ձեզ կօգնեն եւ ինֆորմացիա կտրամադրեն, եւ ամեն դեպքում սա միայն ծրագրավորման խնդիր չէ, չէ՞, նաև ովքեր են ձեզ օգնել։ Մեզ աջակցում է, այսինքն դուք փնտրել եք մարդկանց, ովքեր ձեզ օգնել են։ Աջակցում է հայ-հնդկական IT կենտրոնը, տրամադրում է մեզ տարածք, տեխնիկա, որտեղ կարող ենք կազմակերպել մեր հանդիպումները։ Հայ-հնդկական։ Այո։ Շնորհակալություն, հնդիկ կանանց նաև։ Կանանց։ Ես լավ, այդ տարածքը հասկանալի է, իսկ մասնագետներ, որոնք որ ձեզ պատմել են Լորի Բերթի մասին։ Դա էր հիմնական ինֆորմացիա են տվել, չգիտեմ։ Ես գրաֆիկա եք արել, ինչ եք արել։ Չէ, հիմնական բերը ընկնում է մենթորների վրա, ես հանդիսանում եմ երկու խմբերի մենթոր։ Այսինքն 3 տարի պարբերական մասնակցելով ես այդ մենթորության փորձը ունեի, հա, առաջնորդ ունի երեխաներին ուղղորդել, ու մենթորները պետք է իրանք երեխաներին ուղղորդեն այդ սոցիալական խնդիրները, քննարկում ենք, վերլուծում ենք, ես լինելով ակտիվ արշավական խնդիրների հետ բախվել եմ ու կարողացել եմ բզբզացել, հասկացա, հիմա հասկացա, ու փորձել եմ ուղղորդել, թեմաներ առաջարկել, իրենց հետ քննարկել, եւ գիտեք, խնդիրը վեր հանել դա դեռ լուծում չի, մենք պետք է իրական լուծումները կարողանանք տալ, եւ հետ քննարկելուց իրենք որոշեցին, հա, կարող ենք այս հետաքրքրեց իրենց ու ուսումնասիրել այդ բերթի հետ, այսինքն բավականի բերթեր կա, որ տեղյակ չեն, հա, այնտեղ մնում սամանամերձ տարածքն է, որ ամաչելի են, հասկացա։ Այո, դրողներ եւ գտնողներ։ Լավ, բոլորը պիտի լինեն IT տեխնոլոգիաների մասնագետ, թե կարող է լինել ինչ-որ մեկը, որ ունի լավ գաղափար, բայց համակարգչից կիլոմետրերով հեռու է։ Մեր թիմը կոչվում է Vincent, մենք մշակութային հոսքից ենք, նկարիչներ ենք ապագա։ Ընտրել ենք գործ ունեք այդ ոլորտում։ Շատ հետաքրքիր է։ Իսկապես շատ հետաքրքիր է, երբ որ մասնակցում ես, արդեն սկսում ես ծանոթանալ այդ ընթացքին, շատ հետաքրքիր է, ու հենց նկարչական ուղությամբ շատ հետաքրքիր է, մեր լոգոները, մեր այդ ամեն ինչը մենք ենք պատրաստում։ Ահա։ Մեր ծրագիրը կայանում է։ Դուք թե Ван Գոգն է պատրաստել ձեր լոգոն։ Հա, ինձ թվում է Ван Գոգն է դա արել։ Ընտրել ենք Վինսենտ անվանումը, հենց առաջին իմաստով Վինսենտ Ван Գոգը։ Չէ, եթե նա Ван Գոգն է։ Երկրորդ իմաստով Win որպես հաղթանակ եւ Cent որպես գումար։ Այսինքն մենք ստեղծում ենք սոցիալական բիզնես, որը կնպաստի ինչ որ սոցիալական խնդրի լուծմանը։ Մենք որոշել ենք ստեղծել մի հավելված, որի օգնությամբ ցանկացած գյուղում կամ հեռավոր քաղաքում կգտնվի գիշերակացի վայր։ Այսինքն, երբ զբոսաշրջիկը գալիս է Հայաստան, չի ցանկանում մնալ թանկարժեք հյուրանոցներում կամ մոտակա գյուղում չկա նմանատիպ հյուրանոց կամ գիշերելու վայր, մենք առաջարկում ենք մեր հավելվածի շնորհիվ գիշերակացի տներ։
Որտեղ դուք կապնվել եք գյուղերի բնակիչների հետ, ընտրել եք այդ մարդկանց, գիտել եք, նկարել եք նրանց տները, այդ ամենը այդ գործը աշխատանք արված է։ Ընթացքի մեջ է, զանգարում ենք գյուղապետարան, հարցնում ենք, թե կա այդ գյուղում մարդ, ով կդրամադրի իր գյուղերի 80%-ում գյուղապետի տանն են մնում։ Որտեղ ամենամեծ եւ հարուստն է սովորաբար։ Որ փուլում ենք հիմա, ինչքան է դեռ մնացել, որպեսզի հասկանանք, թե որ թիմն է հաղթում Հայաստանում։ Թիմերը բավականին շատ են, ամբողջ Հայաստանից մարզերից է բավական ակտիվ մասնակցում են։ Ո՞վ է հաղթողների որոշում։ Ժյուրի անդամները։ Այնտեղից չէ, այստեղից։ Դեռ այստեղից, դեռ այստեղից են որոշում։ Մենք ապրիլի 23-ի մեր մրցույթի վերջնաժամկետն է, պետք է հասնեն իրենք տեղադրեն այդ համակարգում իրենց բիզնես պլանը, այնտեղ pitch վիդեո կա, պրեզենտացիա կա, դեմո տարբերակներ կան, application-ի սարքած արդեն եւ նկարած դեմո տարբերակը, հա, եւ արդեն հաղթելուց հետո, երբ որ լինի աջակցություն, ֆինանսավորման կամ ինչ-որ աջակցություն, նոր իրենք սկսեն արդեն։ Իսկ սա գործող ստարտափ է իրականում, անկախ կարող է մրցույթը չհաղթել, բայց աչքների թիմը ինչ-որ մեկին գնա եւ վաճառի գաղափարը եւ դառնա միլիոնատեր։ Դե նախապատրաստական է, փուլերը իրականացվում են, ու միջև ամսի 23-ը այդքան շատ ժամանակ չունենք։ Առնետական հարց եւս մեկ, ժյուրի անդամներն էլ ենք անենք։ Ոչ։ Ինչու՞։ Իսկապես։ Դե IT ոլորտում միայն մենք չենք։ Այո, կարտի ոլորտում միայն կանայք չեն։ Նաև կան տղամարդ, թափ ու բիշ։ Լավ։ Տղամարդիկ։ Ծնում ենք։ Հետո ինչ է լինելու։ Ամսի 23-ին արդեն մտարտել պաշտ կլինի թե։ Ամսի 23-ին համակարգը փակվում է, ուրեմն ոչ մի աշխատանք չեն կարող աղջիկներն անել, եւ մայիսի կեսից կամ առաջի շաբաթը արդեն հանդիպում է լինելու եւ առանձին խմբերը ներկայացնելու են։ Մենք դեռ վիճակայությամբ չենք մասնակցել, վիճակայությամբ իմանում ենք, որ թիմը, որ ժամին իրականացվելու է, հա։ Անցած տարի ամերիկյան համալսարանում է անցած երկու տարիներ տեղ ունեցել, այս տարի կարծում եմ դեռ կլինի, այո։ Ես մի բան չհասկացա, ներողություն, մինչեւ ապրիլի 23-ը կարելի հայտեր ներկայացնել դեռ։ Արդեն հայտերը հունվարին ենք ներկայացնում։ Համ աղջիկ չեմ, համ էլ եթե ուշացան։ Ոչինչ, եկող տարվա հունվարին կմասնակցես։ Ահա, կարելի հասցնել։ Եվ բայց դպրոցականների համար է։ Աղջիկը կմասնակ, տղա չի կարող։ Լավ։ Համ աղջիկ չեմ։ Հանգիստամ եք գորին։ Համ չեմ ասի, համ էլ դպրոցական չեմ։ Դժվար է այսօր, քեզ ոչինչ դի դրա գնացես։ Լավ, հետո ինչ է լինելու, մինչև մայիսի 15-ը արդեն հասկանալի կլինի, թե ով է հաղթել, որ թիմը, ու հետո Հայաստանից թիմերը նախ երկու մասի են բաժանում՝ կրսե խմբեր եւ ավակ։ Իրենք ավակ խմբի են։ Ստարիքայի կրսենեն կան, ես եւ կրսենեն են բջային էլի հավելված։ Հա, իրենց մասը ուղղակի իրենք բիզնես պլան չեն կազմում, որտեղ հաշվի առնելով տարիքայինը մի քիչ բարդ կնի, բայց նույն գործեն են իրենք անում։ Ինչ մտքեր կան կրսեր խմբերի մոտ։ Ես իրենց մենթորը չեմ կարող ասել, եւ եթե անգամ այսպես ականջի փոչով էլ ասեմ, իրավունք չունեմ բարձրացնելու։ Հասկանալի է։ Դա հա։ Բայց հետաքրքիր նորից մտքերը։ Հետա ու սոցիալական, տեսեք, այստեղ իրեն գյուղական համայնքն են ուզում զարգացնել, հա, որ գյուղերը չարտագաղթեն, մնան կարճացնեն են իրենց արմատներին։ Այնտեղ երեխեք կան, որ աշխատանքի հարց են փորձում լուծել, կրթական, տեսեք, մայքի զարգացման այդ հիմնախնդիրները, հա, ինչ որոնք են։ Աղքատություն, հավասարություն, կրթություն, առողջապահություն, խաղաղություն, դրանց վերաբերյալ ինչ որ խնդիրներ են վերանում, փորձում դրանց լուծման եղանակները տալ։ Ինայև լուծել ինչ-որ կերպ հավելվածի օգնությամբ։ Եվ հետաքրքիր լուծումներ լինում են, ու ինչն է իմ դուրը, որն է գալիս ամենաշատ այս մրցույթում, ու 3 տարի պարբերաբար մենթոր աշխատում եմ, 4 ամիս է տևում, ինքը ստանդարտ սովորական մրցույթներից չի, հա, պետք է անգլերենով են բոլոր դասընթացները, չնայած ԿԱՅ-ում, Կրթանազգային ինստիտուտում իրենց համար հայերենով է դասընթացները ինձ համար ներկայացնում են։ Դու անգլերեն եք այդ ամենը անում։ Եվ անգլերեն պետք է ներկայացնեն, վիդեոները անգլերեն պետք է նկարահանեն, տեղադրեն։ Ինչ է ձեզ տալիս այս մրցույթը, ինչու եք դուք մասնակցում։ Յուրաքանչյուրը։ Ես երկրորդ անգամն եմ մասնակցում, մի անգամ փոքրերի ջունիորների խմբում եմ մասնակցել, այս անգամ։ Ախտել եք։ Ոչ, ինչ ծրագրով եք այն ժամանակ մասնակցել, ինչ եք ներկայացնում։ Այն ժամանակ մեր հիմնական նպատակը կազմում էինք արխիվ վաճառք, այսպես ասած, on-line տիկնիկներ էինք տարազով կարելու մեր ձեռքով, որոնք որ եթե գնային, այդ գումարը անցնելու էր մեր հայոց բանակին, սակայն այդ ժամանակ մենք չհաղթեցինք, այս անգամ որոշեցինք գնել տիկնիկ օգնել բանակին, ինչու՞ ոչ, այո։ Ոչ միայն տիկնիկներ, այդ տարազով ձեռագործ ինչ-որ աշխատանքներ էր լինելու։
Այս անգամ արդեն որոշեցինք մի քիչ ավելի գաղափարը, ավելի հասուն գաղափար որոշեցինք վերցնել ու հիմնականում տուրիզմի վերաբերյալ մեր ստեղծեցինք Fort Trip հավելվածը, այսինքն Fort, Bert և Trip ճամփորդություն. Հուսով ենք, որ շատերին կհետաքրքրի զբոսաշրջիկներին եւ քանի Bert եք արդեն ուսումնասիրել եւ ունեք այդ ցուցակը։ Դեռևս 15-ն ենք ներառել հավելվածի մեջ, հետագայում նաեւ ուզում ենք ընդգրկել վանքերը, կամուրջներ, ինչպես նաեւ տեսարժան այլ վայրեր։ Խաչքարներ եւ իսկ դուք նախկինում հասցրել եք արդեն մասնակցել, թե սա առաջին անգամն է։ Չէ, առաջին անգամ եմ ինչ մասնակցում ենք։ Եվ ի՞նչն է ձեզ գրավել, որ որոշել եք այսպես խառնել իրար ու մի նոր բան ստեղծել։ Մրցանակը երևի։ Ահա, եւ ի՞նչն է մրցանակը։ Ի՞նչն է, լավ, գնում եք Սան Ֆրանցիսկո, այնտեղ հաղթում եք եւ ի՞նչ է լինում։ Ի՞նչ է լինում, ի՞նչ մրցանակ։ Bill Gates-ը հրավիրում է ձեր աշխատանքի, ի՞նչ իմաստը ունի։ Միլիոն դոլար են տալու։ Գլխավոր մրցանակը ի՞նչ է։ Այնտեղ ես հստակ չեմ կարող ասել, եթե միշտ չի դավաճանում, մի 5000 դոլարից սկսում են մրցանակները, որ կարողանան 5000 դոլարից եւ մինչեւ ուր։ Մինչեւ Tesla ավտոմեքենա։ Որ կարողանան գան այդտեղ եւ այդ գումարը ներդնեն ստարտափային ստարտափին եւ կյանքի կոչեն, այսինքն դա չմնա ուղակի թղթի վրա, էլի։ Որքան գումարը ձեզ հարկավոր, որպեսզի ձեր ծրագիրը լայն տարածում ստանա եւ իրականություն դառնա։ Կարծիքով ոչ այդքան շատ։ Չգիտեմ։ 50 դոլար։ Մնացած 400 դոլար։ Կիսեն աչքի կոփայ։ Դերևս կամավորական այսպես սկզբունքներով ամեն ինչ արվում, հա՞, գնալու։ Չէ, բայց դեր կա, չէ՞, որ բիզնես պլան ունեք, եւ դուք կազմել եք, ասում եք, որ մեզ այսքան ծախսերը պետք է, սրա համար թելը դեռ չեք հասցրել կազմել։ Լուսնեի մշակութային մասով հարցեր տվեք, ինքը բյուջեի հետ չի աշխատում, աշխատանքի բաժանումը արվում։ Լուսնեն ինձ նման է, բյուջեի կապ չունի։ Թիմում 5 աղջիկ են ընդգրկում, ոչ ավել, ոչ պակաս, եւ ամենուկ մի գործառույթ անում, որտեղ մի հոգին չի կարող, հա, եւ ծրագրավորում զբաղվի, եւ դիզայն, եւ մարքեթինգ, եւ հիանալի ծրագիր է իրականում, բայց լավ կներ, որ 5 աղջիկ եւ 1 երջանիկ տղա։ Իրականում կանտրաների համար անցկացվող շատ մրցույթներ, այս մեկը միայն մեր համար է, մեր մասին է, եւ այստեղ մենք ենք որոշում, որը որից հետո եւ ինչու։ Հրաշալի է, սա ձեզ միայն հաղթանակ ենք մաղթում, աղջիկներ, անգամ եթե չստացվի այն հիմնական 5000 դոլարն ու ավելը, հա, ախելը, անկախ դրանից ձեզ ցանկանում ենք, որպեսզի ստարտափը, որը դուք ստեղծում եք յուրաքանչյուր ձեր թիմում, լուրջ տարածում ունենա, իրականություն դառնա եւ Եվ ինքնուրույն գումարներ բերեց։ Այո, անշուշտ։ Եվ հիշեցնեմ, որ այդ մրցույթները այդքան էական չեն, օրինակ Չարլի Չապլինը մի անգամ մասնակցել է Չարլի Չապլինի երկուրակների մրցումներին եւ զբաղեցրել է երկրորդ տեղը։ Ուզեմ ասեմ, դա այդքան էական չի։ Կարևորը, որ դուք աշխատում եք, կարևորը, որ դուք կներկայացնեք, ես համոզված եմ, որ օրից մի օր դա ձեզ հաջողություն կունենա։ Այո, ու հրաշալի է, որ կան նման հարթակներ, որոնք համախմբում են երիտասարդներին նոր բաներ ստեղծելու։ Մեր հյուրերն էին սիրելի հերոստատիտող Հայաստանի Պետական Մանկավարժական Համալսարանի Հենակետային Վարժարանի եւ ավագ դպրոց 65 ավագ դպրոցի մաթեմատիկայի եւ ինֆորմատիկայի ուսուցչուհի Ռուզան Նիկոյանը եւ 11-րդ դասարանի աշակերտուհի Ներգայանե Ռուսյանն ու Լուսինե Հարությունյանը։ Եվս մեկ անգամ հաղթանակներ ենք ձեզ ցանկանում եւ ընդմիջում ենք եթերը կարճ ատեվ կոմերցիոն դաթարով։ Գովաստ։ Նորույթ շուկայում դինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Վերադարձանք, գովազդը ավարտվեց հերթական եւ թերթենք ապրիլի 12-ի օրացույցը։ Գնացինք 1995 թվականի ապրիլի 12-ին կազմավորվեցին Հայաստանի մարզերը։ Վերջապես կազմավորվեցին նրանք 10-ն եւ Երևանը։ Հայաստանի Հանրապետության տարածքը բաժանվում է 10 մարզի, ինչպես արդեն ասած Գորը։ Ամենամեծը Գեղարքունիքի մարզն է, որի տարածքը 1/4 տարածքի 1/4-ը ծածկված է Սևանալեջով։ Այո։ 1945 թվականին այսօր մահացել է Ամերիկայի Միացյալ Նահանգների 32-րդ նախագահ Ֆրանկլին Դելանո Ռուզվելտը։ Միակ նախագահն էր ԱՄՆ-ի, որը որ երկու անգամից ավելի է ընտրվել որպես նախագահ։ Եվ որին սիրում էին, կարծես թե բոլորը։ Բոլորը։ Իսկապես ամենասիրված նախագահներից։ Անգամ ես եմ նրան սիրում։
1956 թվականի ապրիլի 12-ին ծնվել է ծագումով կուբացի ամերիկյան դերասան, ռեժիսոր եւ պրոդյուսեր Էնդի Գարսիան։ Շատ կանայք սիրում են նրան։ Սիրում ես դու։ 1933 թվականին այսօր ծնվել է Մոնսերատ Կաբալիեն, ով համարվում է 20-րդ դարի լավագույն սոպրանոներից մեկը։ 1974 թվականին երգչուհին ճանաչվել է Միացյալ ազգերի կազմակերպության պատվավոր դեսպան, 1991 թվականի խաղաղության, իսկ 94 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ի բարի կամքի դեսպան։ Եվ նրա ձայնը ձայնագրվել է եւ իմիջալույց ուղարկվել է տիեզերք։ Ահա։ 1961 թվականի ապրիլի 12-ին Յուրի Գագարինը դարձավ պատմության մեջ առաջին մարդը, որը թռիչք կիրականացրեց դեպի տիեզերք եւ հետո վերադարձավ։ 108 րոպե հետո նա հաջողությամբ վայրեջք է կատարել Սարատովի մարզում։ Եվ ասեմ, որ Յուրի Գագարինին ընտրել են այդ առաջին խումբից միայն իր գեղեցիկ ժպիտի համար եւ ռուսական անունի համար, քանի որ տիեզերագրած համար երկուսի անունը Գերման էր, Գերմանցի տով, եւ նա չթրավ հենց իր անվան պատճառով։ Եվ ժպիտը այդքան լավ չէր։ Այո, ժպիտը այդքան լավը չէր, բայց ի շնորհիվ Գերման Տիտովի ապրիլի 12-ը դարձավ հետո միջազգային օր, որովհետև նրան էին դիմել արդեն Գագարինի մահանալուց հետո եւ նա խնդրեց, որ հենց այդ օրը հիշատակվի։ Շատ լավ։ Սկսած 1962 թվականից ապրիլի 12-ից ամեն տարի այդ օրը, արդեն հասկացանք թե ում շնորհիվ, նշվում է որպես տիեզերագնացության օր։ Այժմ սիրելի հեռուստադիտող, աշխարհի ամենահայտնի տիեզերագնացի մասին երևի թե ճիշտ կլինի, որ պատմի ֆենոմեն Էջը։ Յուրի Գագարինը եւ իր ֆենոմենալ կյանքը։ Ուժպիտը։ Ուժպիտը։ Հասանելի է ոչ միայն երկիրը, այլև երկինքն ու երկնքից այն կողմ։ Երբ տիեզերքն ու տիեզերական մարմինները հասանելի դարձան նաև երկրի բնակիչներից։ Արհեստագործական հմտություններով, բայց տիեզերք հասնող երազանքներով։ Նա, ով ծնվեց մի փոքրիկ գյուղում, բայց նվաճեց նաև տիեզերքը։ Առաջինն ու առաջամարտիկը։ Յուրի Գագարին։ թվականի մարտի 9-ին Գժացկի շրջանի Կուլշինո գյուղում ապրող Գագարինների ընտանիքում տոներ ծնվեց ընտանիքի 3-րդ երեխան, որդի, ում ավանեցին Յուրի։ Համագյուղացիներն ու ոչ միայն ինչ իմանային, որ տարիներ անց իրենց շրջանը հենց այդ տղայի անունով կոչվելու է Գագարինսկի։ Յուրին իր երկու եղբոր եւ մեկ քրոջ հետ մեծանում էր համերաշխ ընտանիքում, որը սեփական հացը վաստակում էր ամենօրյա աշխատանքով։ Հայրն ատաղձագործ էր, մայրը աշխատում էր կաթի ֆերմայում։ Ընտանիքը, որտեղ ծնվել էր Յուրին, լավն էր, բայց ժամանակն այն չէր։ 1941 թվականի սեպտեմբերի 1-ին նա գնաց առաջին դասարան, ընդամենը 1 ամիս։ Հոկտեմբերի 12-ին գյուղը գրավվեց գերմանացիների կողմից, ու այդպես 1.5 տարի։ Գագարինների տունը դարձավ գերմանացիների համար արհեստանոց, իսկ նրանք ընտանիքով տեղափոխվել էին Գետնափոր մի շինություն։ Այդ օրերի մասին տղայի հիշողությունները դառն են. հորը ծեծում էին ու ստիպում աշխատել, իսկ նահանջելուց առաջ գերմանացիները Յուրիի եղբորն ու քրոջը մի խումբ այլ երեխաների հետ արտաքսեցին Գերմանիա։ Գերմանիայի նահանջից հետո գյուղում կյանքը վերսկսվեց, բայց ոչ նախկինի պես։ Հետագայում Գագարինը այդ տարիների մասին երբեք չի պատմել։ թվականի մայիսին Գագարինների ընտանիքը լքեց գյուղը։ Նրանք հաստատվեցին Գժացկում, սակայն այնտեղ էլ Յուրին չէր հարմարվում։ Նոր էր ավարտել 6-րդ դասարանը, երբ որոշեց կրթությունը շարունակելու է Մոսկվայում։ Սակայն Մոսկվա ընկնել Գագարինին չհաջողվեց։ Մինչ ծնողները պատրաստվում էին որդուն ճանապարհել մայրաքաղաք, Մոսկվայի արհեստագիտական դպրոցները դադարեցրին ընդունելությունները։ Միայն սեպտեմբերի 30-ին նա կարողացավ ընդունվել Լյուբերցիի համար 10 արհեստագիտական դպրոց։
Ուսման մեջ հաջողակ էր ձեռքնել հմուտ հնագերազանցությամբ ավարտեց արհեստագիտական դպրոցը՝ գաղապարող ձուլողի մասնագիտությամբ։ Սակայն արհեստավոր դառնալու ուղին ընդհատվեց 1951 թվականին, երբ Սարատովի արդյունաբերական տեխնիկումի ձուլման բաժամունքում սովորելիս նա աչքի ընկավ նաև որպես մարմնամարզիկ, և շուտով 1954 թվականին արդեն Սարատովի աերոակումբի անդամ էր։ Դա տիեզերք տանող առաջին քայլն էր։ Սարատովի աերոակումբում ապագա տիեզերագնացը յուրացրեց թռիչքի տեխնիկան ՅԱԿ 18 ուսումնական ինքնաթիռի վրա։ Այստեղ Գագարինն իրականացրել է 196 թռիչք 42 ժամ 23 րոպե ընդհանուր տևողությամբ։ Հաջորդ տարի արդեն նա ծառայության անցավ և ուսումը շարունակեց Օրինբուրգի ավիացիոն ուսումնարանում։ Ծառայությունը հեշտ չէր ու նաև հաշտ չանցավ։ Ծեծկրտուքի արդյունքում Գագարինը նույնիսկ հոսպիտալացվեց, բայց իր հանձնարարությունները պատվով էր անում, պատվով ու պատասխանատու էր նաև ուսման հանդեպ։ Բայց որքան էլ զարմանալի թվա, Գագարինը երկար ժամանակ չէր կարողանում յուրացնել վայրեջքի տեխնիկան, ինչի պատճառով էլ կուրսանտի ապագան կասկածի տակ դրվեց։ Նրան փրկեց իր հրահանգիչը։ Գագարինը բարձրահասակ չէր, 165 սանտիմետր, և դա խանգարում էր թռիչքի ժամանակ, տեսադաշտը լավ չէր տեսնում։ Եվ ահա, ուսուցիչների հնարամտությունը կանխորոշեց Գագարինի ապագան, օգնության եկավ նստատեղին դրված բարձը, այդպես տեսադաշտն ավելի տեսանելի դարձավ, և Գագարինը կարողացավ հաղթահարել թռիչքը, արդյունքը գերազանց էր։ Հետագայում Գագարինն օդում ավելի շատ էր լինելու, քան գետնի վրա, ծառայությունը պատասխանատու էր և նրան բարդ թռիչքներ էին վստահում։ Գագարինը ծառայել է կործանիշ ավիացիայի դիվիզիայում, որը որոշիչ դեր ունեցավ նաև հետագայում՝ տիեզերք թռչելիս։ 1959 թվականի հոկտեմբերին 25-ամյա Յուրին արդեն իր թիկունքում ուներ 256 ժամ ընդհանուր բարդության թռիչքը և ռազմական օդաչու 3-րդ կարգի որակավորում՝ ավագ լեյտենանտի կոչմամբ։ Գագարինն իր ապագա կնոջը Վալենտինա Գորիաչևային հանդիպեց պարերի ժամանակ։ Աղջիկը սիրում էր աշխատանքից հետո ընկերուհիների հետ գնալ պարելու, և հենց պարահրապարակում առաջին իսկ հանդիպումից ամեն ինչ կանխորոշված էր։ Գագարինը նոր ծանոթացած աղջկան հրավիրեց դահուկով սահելու։ Դա 1953 թվականն էր, ու հետո էլի հանդիպումներ, այդպես 4 տարի, մինչև զույգը որոշեց հարաբերությունները օրինականացնել։ Վալենտինան և Յուրին ամուսնացան 1957 թվականին, 2 տարի անց ծնվեց նրանց առաջնեկը՝ Ելենան, ևս 2 տարի հետո երկրորդ դուստրը՝ Գալինան։ Երկրորդ երեխայի ծնունդից հետո ընտանեկան ջերմության չափաբաժինը կրկնապատկվեց, աշխատանքում ևս ամեն ինչ Գագարինի սրտով էր։ Թվում էր, թե ոչինչ այլևս պետք չէ ավելի երջանիկ լինելու համար, բայց ամենակարևոր թռիչքը առջևում էր։ Երկրորդ աղջիկը ծնվելուց 1 ամիս էր անցել, երբ Գագարինը կատարեց իր կյանքի տիեզերական թռիչքը։ Տիեզերագնացներին հավաքագրելու և նրանց Վոստոկ 1 տիեզերանավով առաջին անգամ թռիչք պատրաստելու որոշումը կայացրել էր Խորհրդային Միության մինիստրների խորհուրդը։ Նրանք շտապում էին ամերիկացիներից առաջ ընկնել, թեկնածուները 2 տասնյակից ավելի էին, ընտրվելու չափանիշները հետևյալն էին. Տարիքը 23-ից 30, հասակը 170 սանտիմետրից ոչ բարձր, իսկ քաշը 70-ից 72 կիլոգրամ։ 165 սանտիմետր հասակ ունեցող 27-ամյա Գյուրին այս չափանիշներին համապատասխանում էր։ Նա նաև եղել էր ռեակտիվ կործանիչային ավիացիայի օդաչու, բայց այնուամենայնիվ, թե ով էր կոնկրետ թռչելու տիեզերք, որոշվեց վերջին պահին։
Վերջին պահին Գագարինի սաղավարտի վրա ավելացավ նաև SSSR գրառումը։ Ասում են, այն գրվել է թրիչքից 20 րոպե առաջ, երբ հիշել են ամերիկացի Powers-ի լրտեսական թրիչքի մասին ու որոշել են սաղավարտի վրա ավելացնել SSSR, որպեսզի տիեզերագնացին չշփոթեն դիվերսանտի հետ։ Տարերը նկարել են առանց սաղավարտը Գագարինի գլխից հանելու։ Парламента Юрия Алексеевича Гагарина и его супругу Валентину Ивановну 1961 թվական ապրիլի 12 Յուրի Գագարինն առաջինը հատեց երկրի ու տիեզերքի սահմանը։ Նա ոստոկ մեկրթիրով 108 րոպե մնաց երկրի մտնոլորդից դուրս, իսկ հետո արդեն ապրիլի 12-ը պիտի դառնար տիեզերագնացությանը։ 1951 года в Советском Союзе выведен на орбиту вокруг Земли первый в мире космический корабль спутник «Восток» человеком на борту. Իդեպ, տիեզերքում արդեն Գագարինը նաև պարզագույն փորձեր էր անցկացնում։ Խմում էր, ուտում, մատիտով նշումներ անում։ Իր բոլոր զգացողություններն ու դիտարկումները նա ձայնագրում էր տեղադրված մագնիտոֆոնով, այդպես կատարելով երկրի շուրջը 1 պտույտ թրիչքի 108-րդ րոպեին, ժամը 10:55:34 տիեզերանավը ավարտեց թրիչքը, ճիշտ է, ոչ նախատեսված վայրում, բայց բարեհաջող։ Հաջողված թրիչքից հետո Գագարինի անունն ամենուր էր առաջին նվերը Սև Վոլգան էր 1204 UAG համարանիշով։ Այն պատահական ընտրված չէր։ Համարանիշի վրա պատկերված էին չվերթի օրն ու ամիսը և տիեզերագնացի անուն ազգանուն հայրամվան սկզբնատառերը։ Աշխարհի տարբեր երկրներից նա հրավերներ էր ստանում, նրա դարակի վրա ավելանում էին կոչումներն ու շքանշանները։ Տիեզերք կատարած թրիչքին հաջորդած 3 տարիները հագեցած էին, արդյունքում Գագարինը գիրացավ 8-ից 9 կիլոգրամով։ Նա արդեն տիեզերագնացների ջոկատի հրամանատարն էր, պատգամավոր ու էլի մի շարք պաշտոններ։ Իդեպ, չնայած զբաղվածությանը, Գագարինը ժամանակ էր գտնում զբաղվելու սիրած հոբիներով՝ ջրային դահուկներ և կակտուսների հավաքածու։ թվականի դեկտեմբերի սկզբին Յուրի Գագարինը երկար ընդմիջումից հետո թրիչք կատարեց MiG-17 ինքնաթիռով։ Վայրեջքը ստացվեց, սակայն, երկրորդ անգամից, քանի որ սխալ էր հաշվարկել, կրկին խանգարում էր հասակը։ Դեռ 1961 թվականին տիեզերք կատարած թրիչքից առաջ Գագարինը հրաժեշտի նամակ էր գրել կնոջը, բայց այդ նամակը չհանձնեցին հասցեատիրոջը, կարիքը չեղավ։ Նամակը Գագարինի կնոջը փոխանցեցին 1968 թվականի մարտի 27-ին։ Այդ օրը նա կրկին մարզական թրիչք էր իրականացնում MiG-15 ուտի ինքնաթիռով։ Ինքնաթիռը վթարվում է։ Երկրում հայտարարվեց լռության րոպե։ Գագարինի և Սերյոգինի աճյունասափորներն ամփոփվեցին Կրեմլի պատի գերեզմանատանը զինվորական պատվով։ Գագարինից հետո և նրա հետքերով տիեզերքի սահմանները հատեցին ամերիկացի Ալան Շեպարդը, ամերիկացի Վիրջիլ Գրիսոմը, ռուս Գերման Տիտովը, որը 24 ժամվա ընթացքում 17 պտույտ գործեց երկրի շուրջը, ու էլի շատերը, այսօր արդեն ավելի երկար ժամանակով ու նաև այլ նպատակներով։
Թեպետ մեր օրերում դիեզերքը ոչ միայն գիտական բացահայտումների, այլև նոր արկածների վայր է, բայց այնուամենայնիվ դիեզերագնացության պատմությունը սկսվում է Յուրի Գագարինի անվամբ։ Նրա հուշարձաններն այսօր աշխարհի տարբեր քաղաքներում են։ Տարբեր քաղաքներում կան Գագարինի անունը կրող փողոցներ, թաղամասեր, շրջաններ, նույնիսկ Թրաշուշանի տեսակ՝ Գագարինի ժպիտ անվամբ։ Իսկ Վոստոկ 1 տիեզերանավը ցուցադրվում է Մոսկվայից ոչ շատ հեռու գտնվող Կորոլյով քաղաքի թանգարաններից մեկում։ Իրինան Կրչյան, Գևորգ Զաքարյան, Հարավատաշանքը։ Այսպիսի ֆենոմենալ անձնավորություն մեր երկրում է կա Գագարին բնակավայր, այո, Սևան, որ գնում եք, այնտեղ տեսնում եք, որ գրված է Գագարին։ Եվ ևս մեկ շատ հետաքրքիր փաստ, նա ամենաարագ զինվորական կոչում բարձրացվող մարդն է պատմության մեջ։ Նա ավակ լեյտենանտով թռել է տիեզերք, 100 ռոտրուպից հետո իջել է մայորի կոչումով։ Ոչ միայն կապիտան դարձավ միանգամից, այլ դարձավ մայոր Խրուշչովի անձամբ հրամանի հրամանով, ահա։ Դե ինչ, հետաքրքիր է միշտ հերթել պատմության աջերը, հետո շատերը, ինչպես արդեն տեսանդում ասացին, դա արեցին, բայց կարևոր է, թե ով էր առաջինը, իսկ առաջինը մեր շատ սիրելի Յուրի Գագարինն էր։ Մեզ մոտ այս վահին կլինի գովազդ, որը ցավոք առաջինը չի լինի մեր եթերում այսօր։ Ավարտվեց հետական գովազդը, ոչ առաջին, ոչ է վերջին։ Այո, իսկ մենք գնում ենք առաջ։ Եվրոպայի ամենադեպրեսիվ ազգերի մասին եկեք խոսենք։ 25 երկրների 25-ից 64 տարեկան մարդկանց շրջանում անցկացված հարցումը ցույց է տվել, որ ամենից շատ ճնշվածության զգացում ունենում են Իսլանդիայի բնակիչների 14%-ը։ Իսլանդիայի, այո։ Գերմանիայում քրոնիկ վատ տրամադրությունից բողոքել է հարցածների 12%-ը։ Արևի պակաս։ Ֆինլանդիայի և Պորտուգալիայի բնակիչների 11%-ը խոստովանել է, որ պարբերաբար են կճախտ ունենում։ Այ Պորտուգալիայի համար զարմացած եմ իրական, որտեվ արև կարծես թե, ահա, նրանք էլ որ ծայրամասում են Եվրոպայի, դրանց են նայում։ Ահա, ճունեն, հասկանալի է։ Օվկիանոսն է սկսում եւ վերջ։ Եւ վերջ, հետո չգիտես ինչ։ Հետո Ամերիկան արդեն, բայց շատ հեռու։ Իսկ մեր շատ սիրելի Մեծ Բրիտանիայում եւ Լյուքսեմբուրգում պարբերաբար կրկնվող թրթմությունից բողոքել է 10%-ը։ Դե Մեծ Բրիտանիայում հասկանալի է, անդադար անձրևներ։ Հետաքրքիր է, եթե մեր երկրում հարցնեն, քանի տոկոսը դժգոհ կլինի։ Կարծում շատերը կլինի, կբողոքեն, բայց թրթմության զգացում դժվար թե ունենան։ Դա էլի որ զգացում կա։ Ընկճախտ է, դեպրեսիա։ Բողոքելուն միշտ պատրաստ ենք, իհարկե։ Կյանքին ավելի լավատեսորեն են նայում Չեխիայի, Հունաստանի, Իտալիայի, Լեհաստանի, Սլովակիայի բնակիչները, որտեղ հարցվածների միայն 4%-ն է խոսել հաճախ կրկնվող վատ տրամադրության մասին։ Ավելի քիչ են այդ խնդրին ունենում բարձրագույն կրթություն ունեցող մարդիկ, որոնք ուսումնասիրության համաձայն հիմնականում լավատեսների բանակում են լինում։ Բարի, այսինքն, դες Հայաստանում կարծես թե բոլորն են բարձրագույն կրթություն։ Բայց քանի՞ս են դասերին մասնակցել։ Նո, իական չի։ Բարձրագույն կրթություն են ստանում, որ լավ տրամադրություն ունենան։ Լավ։ Բացի այդ, ընկճախտի զոհ առավել հաճախ դառնում են տղամարդիկ, կանայք ավելի, այո, հակված են դրական մտքեր ունենալուն եւ դրանք տարածելու։ Ծաղալու փաստեր իրականում։ Ինչու՞։ Այդպես է։ Այո։ Հա։ Լավ։ Չէ։ Դա ինձ թվում է կանայք ավելի շատ պատճառներ ունեն։ Հա, միգուցե կանայք պատճառներ ունեն, բայց մենք սովորենք, այո, մենք լավատեսորեն ենք մոտենում յուրաքանչյուր հարցին, որպեսզի ձեր կյանքն էլ հեշտանա։ Մեր կանանց վատ տրամադրության պատճառներից մեկը լինում են վատ տրամադրությունը տղամարդիկ։ Տղամարդիկ, խնդրեմ, լավ տրամադրություն ունեցեք, որ կանանց այդ պատճառների ցուցակում մեկ պունկտով պակաս լինի։ Այո, բայց վատ տրամադրություն ունենալն առհասարակ չի վերաբերվում այն մարդկանց, ովքեր զբաղվում են սիրած գործով։ Մեր հաջորդ տեսանյութի հերոսուհիները լիովին համապատասխանում են այս ճափանիշներին, քանի որ ունեն մասնագիտություն, որը պատահական չեն ընտրել։ Կին տիեզերագնացներին նվիրված է մեր հաջորդ տեսանյութը։ Օ, սա հաստատ պատահական չեն ընտրել։ (1963) թվական հունիսի 16 աշխարհում առաջին անգամ տիեզերք դուրս եկավ կինը։ Նա ռուսնախկին տեքստիլագործ բանվորուհի Վալենտինա Տերեշկովան էր։ Ոստոկ 6 տիեզերանավով Տերեշկովան երկրի շուրջ կատարեց 48 պտույտ, անցնելով 1.97 միլիոն կիլոմետր ճանապարհ։
Տերեշկովայի թռիչքի տևողությունը կազմեց 2 օր 22 ժամ 50 րոպե։ Խորհրդային կառավարությունը տիեզերագնացների մի քանի հաջող թռիչքներից հետո միայն որոշեց տիեզերք ուղարկել նաև կանանց։ 1962 թվականի սկզբից սկսվեց մինչև 30 տարեկան հասակը 170 սանտիմետր, քաշը մինչև 70 կիլոգրամ չափանիշներով կանանց որոնումը։ Հարյուրավոր թեկնածուներից 5-ն ընտրվեցին, որոնց թվում էր նաև Վալենտինա Տերեշկովան, ով պետք է դառնար տիեզերք թռչող 5-րդ մարդն աշխարհում և առաջին կինը։ Թվում է Տերեշկովայի թռիչքով տիեզերքն իր անսահմանության դռները բացեց կանանց առջև, բայց 19 տարի շարունակ նա միակ կին տիեզերագնացն էր աշխարհում։ Միայն 1982 թվականի օգոստոսին Խորհրդային Միության տիեզերագնաց օդաչու Սվետլանա Սավիցկայան Սոյուզ T7 տիեզերանավով հետազոտական թռիչք կատարեց տիեզերք, դառնալով 2-րդ կին տիեզերագնացը։ Տիեզերք թռիչքից 50 տարի անց Տերեշկովան խոստովանել է, որ միշտ երազներում տիեզերքն է տեսնում։ Դարի կինն ու Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավորն այժմ 82 տարեկան է։ Տերեշկովայի անունն է կրում նաև լուսնային խառնարաններից մեկը, ինչպես նաև փողոցներ տասնյակ քաղաքներում։ Թվում էր Խորհրդային Միության կանանց էր միայն տրված տիեզերական հերոները նվաճելը, բայց 1983 թվականին Միացյալ Նահանգները ևս տիեզերք ուղարկեց Սալի Քրիստեն Ռայդին, իսկ 1984 թվականին Ռայդը կատարելով 2-րդ թռիչքը տիեզերքում մնաց ընդհանուր առմամբ 343 ժամ։ Վալենտինա Տերեշկովայի թռիչքից մինչև այժմ շուրջ 54 կանանց անուններ են գրանցվել պատմության մեջ։ Նրանք օրեր, շաբաթներ, նույնիսկ ամիսներ են անցկացրել տիեզերքում, գրանցել ռեկորդներ։ Իսկ ամերիկացի տիեզերագնաց և կենսաքիմիկոս Շենոն Մաթիլդա Ուելս Լուսիդը սահմանել է տիեզերագնաց կանանց առաջին ռեկորդը։ 1996 թվականին կատարել է 5 տիեզերական թռիչք միր ուղեցրային կայանում մնալով 188 օր 4 ժամ։ Այդ թռիչքի համար նրան շնորհվել է տիեզերագնացների ամենաբարձր կոնգրեսի տիեզերական պատվոշը քանշանը, սակայն ամերիկուհու ռեկորդն արդեն գերազանցել է իտալուհի Սամանտա Քրիստոֆորետին։ 2015 թվականին Սամանտան ռեկորդ սահմանեց տիեզերակայանում անցկացնելով 196 օր։ Ավարկած, որ Վալենտինա Տերեշկովան Գյումրիում այն ժամանակ Լենինականում տեքստիլում ապրել է և աշխատել է անգամ այնտեղի այդ գործարանում։ Այսինքն գյումրեցիները և լենինականցիները կապ ունեն առաջին կին տիեզերագնացի հետ։ Այո, կապ ունեն, դե ինչ կա նաև արդեն չէ, վաղուց արդեն տիեզերքում են նաև, մենք ամենուրեք ենք սիրելի հեռուստադիտող և ուզում եմ հիշել մեր գործընկերների այս առիթով։ Լավ, եթե մենք տավաղուց գիտենք, եթե ուզում ես հիշեցրու տղամարդկանց։ Մակտուալ է դա հիշեցնում, միշտ։ Մեր հաղորդման հովանավորն է Էկզոտարիում Զուլանդիան, որտեղ դուք կտեսնեք ամենափոքր կապիկներ, աֆրիկյան հսկակրյաներ, ավստրալական կենգուրուներ, ինչպես նաև կոկորդիլոս, քամելեոն, օվկիանոսային ձկներ, մի շարք այլ էկզոտիկ կենդանիներ։ Էկզոտարիում Զուլանդիայում կարելի է լսել, թե ինչպես են խոսում թութակները, իսկ երեխաները հնարավորություն կունենան անմիջական շփվել ձեռնասուն կենդանիների հետ։ Էկզոտարիում Զուլանդիան սիրով սպասում է բոլոր մեծ ու փոքր կենդանասերներին։ Փափազյան 8 հասցեով Ռիո Մոլի տարածքում հեռախոս 012-777-555։ Մեր հաղորդման հովանավորն է նաև English House լեզվի կենտրոնը, որն անգլերենը յուրացնելու հիանալի հարթակ է։ Այստեղ ուսուցումն իրականացվում է ժամանակակից կրթական պահանջներին համապատասխան գրքերով ու մեթոդներով, տարիքային տարբեր խմբերում սկսած 4 տարեկանից։ Ուշադրություն շուտով կբացվի English House-ին նոր մասնաճյուղը Էրեբունի համայնքում այն կլինի։ Այստեղ կգործի նաև 4-ից 6 տարեկան երեխաների նախակրթական ուսուցում և ամառային դպրոց 5-ից 12 տարեկանների համար։ English House, Տիգրան Մեծ, 4, 4-րդ հարկ, հեռախոսներ 099-42-72-74 և 091-91-92-91։ Դե ինչ, կանանց և տղամարդկանց հակամարտության մասին խոսում ենք ողջ եթերը, հիմա էլ ուզում եմ ևս մեկ անգամ ասել, որ կանայք տղամարդկանցից ավելի առատաձեռն են, այսինքն ամեն շարունակվում է։ Հայաստանը իհարկե այդպես չէ, բայց խոսում ենք աշխարհի մասին։ Որովհետև կանայք ավելի բարի են։ Այո։ Այո, դա Փաստը։ Վիճակագրության համաձայն բարեգործական զանազան հիմնադրամներին հանգանակություն կատարողների 36%-ը կանայք են,
ընդամենը 25%-ը տղամարդիկ են, որտեղ կանայք են համոզեն, մնացածը կառույցներն են, մեծերությունները, որոնց դրանք սերչ ունեն։ Ոչ, էլի կանայք են համոզում իրենց տղամարդ տնորեններին, որովհետև կանայք բարի են շատ։ Այո, Ամերիկայում ասեմ, բարի գործների 36%-ը կանայք են, մնացածը էլի կանայք։ Մնացածը եական չէ, Ամերիկայում միացյալ նահանգներում բնակվող 8000 տնային տնտեսուհիների շրջանում կատարված ուսումնասիրությունը փաստում է, որ տարեկան 100 000 եկամուտ ունեցողները պարբերաբար օգնում են ուրիշներին թեկուզ համեստ նվիրատվություններով, բայց անպայման ուզում են օգնած լինել։ Իսկ միևնույն եկամուտ ունեցող տղամարդկանց մտքով անգամ չի անցնում բարեգործությունը։ Պարազիտներ։ Եականում ասեմ ձեզ, մեր ընտանիքի փորձից ելնելով, որ հեռուստացույցով հանկարծ ինչ-որ երեխա են ցույց տալի կամ ինչ-որ ընտանիք են ցույց տալի կամ շունիկ են ցույց տալի, որևոր փիսիկ, որևոր օգնությունը, Մարիամ առաջին արձագանքում։ Բա։ Եվ կարողանում է ինձ համոզել։ Եվ ապացուցում է ինչ կարդացինք։ Ապացուցում է 36%-ը։ Բարեգործությունն այն կարևոր գաղափարներից է, որոնց պետք է առանձնահատուկ ուշադիր լինեն, հատկապես մեծ պահքի շրջանում բոլոր մարդիկ։ Այո, եւ չգիտեմ ինչի է դա այդպես, առհասարակ միշտ է պետք։ Միշտ է պետք, բայց մեծ պահքի ժամանակ, քանի որ խորհուրդը նաեւ լավ դրական բաներն անելն է, ուրիշին օգնելն է եւ այլն ավելի շատ։ Ի դեպ, այս կիրակին նախավերջին Նեզատ Կիտոնից առաջ եւ կոչվում է Ծաղկազարդ։ Օրվա խորհրդի մասին առավել մանրամասն կպատմի մեր հաջորդ տեսանյութը։ Շատ ուրախ եմ գեղեցիկ տոնի միջելուց։ Մեզ քրիստոնյաներից մոտ շատ կնկատենք եղանակներին հաջորդող տոներ։ Ձմռանը ամանորն է, ամռանը վարդավառը, աշնանը խաղողորնեքը, իսկ գարունը ավետող տոներից է ծաղկազարդը կամ ծաղկոտրուկը։ Տոնի հիմքում աստվածաշնչյան պատմությունն է, երբ Քրիստոսին Երուսաղեմում դիմավորում են ուրենու և ձիթենու ճյուղերով։ Մեր օրերում տոնը նշում են ուրենու, օրհնված ճյուղերից հյուսված գլխապսակներով ու ծաղկած ճյուղերով, իսկ եկեղեցիներում շարականների ներքո բացվում են խորաների վարագույրները։ Շատ կարևոր է, որ մենք էլ հասկանանք, որ մեր փառաբանությունները, մեր աղոթքը, մեր օրհնությունը, մեր հավատքը առհասարակ պետք է որ գործի վերածվի, որպեսզի այն հարատև լինի։ Եվ երբևէ մենք չկարողանանք կրկնել այդ նույն պատմությունը, երբ որ այսօր փառաբանում ենք, վաղը խաչում ենք Քրիստոսին։ Սակայն ծաղկազարդի տոնը միշտ չէ, որ նշվել է այսպիսի ոգևորությամբ, ու թեև դրսում 21-րդ տեխնոդարն է, բայց տոնի գլխավոր մասնակիցները երիտասարդներն են, իսկ մեր ծնողներն ու տատիկները դժվար հիշեն, որ գարնան գալուստը նշել են միմյանց նվիրելով ծաղկած ճյուղեր ու պսակներ։ Նշվել է դարեր առաջ, այնպես է նշվում այսօր, նույն խորհուրդն է, նույն արարողակարգն է, պարզապես տոնի ընկալումների մեջ բնականաբար մենք անընդհատ մեր հոգևոր փորձառությունն ենք փորձում ավելի զորացնել, եւ բնականաբար տարեց տարի մեր հոգևոր փորձառությունը այստեղ էլ ավելի պիտի ամրանա։ Տոնը ավելի հոգևոր իմաստով ամբողջական նշելու եւ տոնի իրական խորթին մասնակցելու համար։ Նախաքրիստոնեական ժամանակաշրջանում էլ ջրի եւ անձրևի աստվածուհու Նուրիի պատվին մարդիկ օրը տոն էին դարձնում։ Երաշտի ժամանակ տիկնիկների եւ ծիսական երգերի ուղեկցությամբ մաղթանքներ էին ուղղվում Նուրիին, որպեսզի նա անձրև պարգևեր դաշտերին։ Ժողովուրդն է ձևավորվում, ոչ թե ինչ-որ մեկը նստում որոշում է, թե այսպիսի կամ այնպիսի ավանդույթ։ Եկեղեցին այսօր կարող է շատ ավելի եղած հին ավանդույթները մակրագործել, սրպմակրել սնոդիապաշտական տարբեր տարերից և սխալ ընկալումներից, ավելի բյուրեղացնել մեր ազգային եկեղեցական ավանդույթները և սովորեցնել ու մատուցել ժողովրդին, բայց նոր ավանդույթներ ժողովուրդը համայնքը ինքն է ձևավորում։ Ծաղկազարդը նաև մանուկների օրհնության օրն է։ Երեխաներն իրենց կրոնին ծանոթանում են նաև ուրենիների ճյուղերից հյուսված գլխապսակներով։ Ի դեպ, այդ գլխապսակներն ըստ կարգի տանն այնքան պետք է մնան մինչև տարին բոլորի։ Շուշանա Սատրյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Դե ինչ, իմացանք, թե ինչ է սպասվում մեզ կիրակի օրը, գեղեցիկ տոն է ծաղկազարդ, և հիշեցնենք, որ մեծ պահքի մնացել է մեկ շաբաթ և կարծես թե ամենադժվար շաբաթը։ Այո, մնացել է վերջին ամենաբարձ շաբաթը, դե ինչ, եկեք այս վերջին շաբաթն էլ դիմակայենք բոլոր գայթակղություններին, սիրելի հեռուստադիտող, և ապացուցենք, որ մենք հիրավի առաջին քրիստոնյա ազգն ենք։ Գով աստու մեր եթերում։ Վերադարձան գովազդից, վերջին անգամ առավոտվա եթերի ժամանակ։ Ահա, Չինաստանի մասին խոսենք, որտեղ Չունցին քաղաքում ձերբակալել են մի տղամարդու, որը վրեժ է լուծել վարձահարդարից 6 սանրվածքի համար։ Հիմա տեսնենք, թե ինչ է կատարվել։
Ну, իրականում նա եկել է եւ ցույց է տվել, թե ինչ են նրա այդ արեան ստերեոտիպի։ Տեսա, հսկող սարքի միջոցով ենք սա տեսնում, որը ֆիքսել է, թե ինչպես է դժգոհ հաճախորդը բողոքում, մեղմ ասած, բողոքում սանրվածքից։ Ձերքերի շնորհի բողոքում է։ Ահա, ուղղակի չի ծեցում, երևի մազերն է կտրելու։ Նա ասում է, ահա այս ոճը, որը ես ուզում էի, ցույց է տալիս բջային հեռախոսի էկրանին լուսանկարը, իսկ դու արեցիր լրիվ այլ բան, հիմա նայիր այստեղ, տես ինչ տգեղ եմ ես եւ այլն։ Կկտրեմ քո մազերը, որ իմանաս, թե ինչ է նշանակում վատ սանրվածքով քայլել փողոցներում։ Դժվար է Չինաստանում աշխատել վարսահարդար աստար։ Այո, իրականում երևի թե պիտի շատ մեծ չափերի վարսահարդար։ Հայ կանանց 36%-ը են, որ բարեգործությամբ են զբաղվում, վերադառնում են վարսավիրանոցից և լացում են։ Այո, մենք երբևէ անգամ այնտեղ չենք բարկանում, մենք պարզապես գալիս ենք տուն եւ տխուր։ Ուզում եք լացել։ Ուզում հասկանամ, ինչի ու հաջորդ անգամ նորից գնում եք նույն վարսավիրով։ Ոչ, նույն վարսը։ Նույնը չեն գնում։ Միշտ փոխում եք։ Բայց իրականում սիրելի չինացի, ուզում ասեի հայրենակից, սիրելի չինացի հաճախորդ տղամարդ, օրենքով այսպես բան կա, յուրաքանչյուր վարսավիր պիտի աշխատի հաճախորդի հետ 1-2 անգամ ու հետո նոր արդյունքը շատ լավն է լինում, եթե նա չի ճանաչում ձեր սանրվածքը, ձեր մազերի որակը, թե ինչ ձեզ կսազի, ինչպես նա կարող իր առաջին անգամ վայելել։ Իսկապես որ։ Մի խոսքով պետք է հանդուրժող լինենք սիրելի հերոսայի տող, հատկապես այս շրջանում։ Հետո վերջը միշտ կարելի է պարզապես սափրվել եւ վերջ։ Ասում է Գորը։ Իսկ մասնագետներն ասում են, որ 1 ժամով երջանկանալու համար պետք է ննջել։ Այդ 1 ժամում ննջատում։ Ննջատում։ 1 օրով երջանկանալու համար բավական է պիկնիկ կազմակերպել։ 1 շաբաթով երջանկանալու համար կարելի է արձակուրդ գնալ։ 1 ամսով երջանկանալու համար հարկավոր է ամուսնանալ։ 1 տարով երջանկանալու համար պետք է ժառանգություն ստանալ։ Ողջ կյանքում երջանիկ լինելու համար էլ պետք է միշտ ժպտալ ու լավ երաժշտություն լսել։ Ինչն էլ մենք ապահովում ենք սիրելի հեռուստադիտող։ Մենք դες հրաժեշտ ենք տալիս, ուզում ենք, որ դուք շատ երջանիկ լինեք։ Հաջորդ շաբաթ 2 շաբթի նորից կհանդիպենք։ Եղեք երջանիկ ընդ միշտ։ Ստեսցիք։